have been working on this initiative with collaboration of a number of public organizations. In that number, the European Center for Non-for-Profit Organizations, whose experts are represented today in this event. Եվ այսօր մենք մեծամասամբ քննարկելու ենք հայից հենց այդ փորձագետների կողմից կատարված աշխատանքներ եւ նաեւ քննարկելու ենք Հայաստանում առկա խնդիրները այդ երկու ոլորտներում. And today is for listening and familiarizing with the experts' insights regarding this work and also the possible challenges that are faced by the Republic of Armenia in this field. Մինչև մեր միջոցառումը սկսելը ես սիրով ուզում եմ ձայնը տալ Ամերիկայի Միացյալ Նահանգների զարգացման գործակալության ներկայացուցիչ Լայլա Էնդրյուս Բաշանին, որը բացման խոսքով հանդես կգա. Lila Andrews Bashan from USAID is given the floor for the opening remark. Great, thank you. Well, it's my honor to be here today to welcome you on behalf of USAID. Մեծ հաճույքով այստեղ ուզում եմ իմ ողջույնի խոսքը հղել ԱՄՆ-ի կողմից. USAID is proud to support today's discussion and the efforts of our partners, Transparency International Anti-Corruption Center and the European Center for Not-for-Profit Law, and many others in the room to improve the enabling environment for civil society here in Armenia. ԱՄՆ-ն շատ ուրախ է մասնակցելու այս քննարկումներին եւ այս աշխատանքին, որը հնարավոր է դարձել համագործակցության մասին, այսինքն ոչ առևտրային կազմակերպությունների եվրոպական կենտրոնի, ինչպես նաեւ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի հետ. As many of you already know, this year marks the 25th year anniversary of the establishment of diplomatic relations between the United States and Armenia. Ինչպես գիտեք, այս տարի նշանավորվում է 25-րդ տարեդարձով հոբելյանական տարի է, երբ որ հաստատվել են իրանագիտական հարաբերություններ ԱՄՆ-ի եւ Հայաստանի Հանրապետության միջեւ. This is an opportunity for all of us to look back and celebrate the legacy and role of USAID in fostering Armenia's development during this time. Սա իհարկե շատ հարմար առիթ է, որպեսզի հետահայաց տարբերակով գնահատենք այն ամբողջ աշխատանքը ուղին, որ անցել է ԱՄՆ-ն եւ կատարվել է հայաստանյան գործընկերների միջոցով. Supporting civil society has been a key part of our assistance, starting from technical assistance to nascent organizations and capacity building through international organizations. Today, we take pride in working directly with local partners. Քաղաքացիական հասարակությանը սատարել է իհարկե առանցքային մաս է կազմել մեր օժանդակության եւ սա սկսվել է ասենք խորհրդատվությունից, տեխնիկական խորհրդատվությունից, ինչպես նաեւ տեղական կազմակերպություններին զորացնելուց եւ նրանց կարողությունների զարգացումից եւ հասնելով միջազգային կազմակերպությունների. Our local partners are organizations that are strong advocates for their cause and that pursue complex agendas through a constructive dialogue with government and non-governmental stakeholders alike. Եվ իհարկե մենք հպարտությամբ ենք այդ աշխատանքը գնահատում եւ մեր տեղացի գործընկերները չափազանց լուրջ եւ նվիրված աշխատանք եւ քարոզչական ջանքեր են գործադրում, որպեսզի առաջ մղեն այս բավականին բարդ օրակարգերը, որոնք կապված են քաղաքացիական հասարակության հետագա զարգացման. Of course, there remains room for further improving the viability of the sector, and the adoption of the new law on public organizations was indeed an important step in this direction. Իհարկե, դեռ շատ անելիքներ կան եւ դեռ շատ հնարավորություններ կան բարելավելու այս համապատասխան ոլորտի կենսունակությունը եւ հանրահասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքի ընդունումը բնականաբար շատ կարեւոր քայլ է այս ուղղությամբ. It will take time and effort, such as today's event, to translate legislation into precedents and practice. Բնականաբար եւ ժամանակ եւ ջանքեր եւ աշխատանք, ինչպես որ այսօր մեզ սպասվում է այս միջոցառման ընթացքում, պետք է լինի, որպեսզի
տնտեսությունը բուն գործունեությանը։ But what is really important is to acknowledge that new opportunities for sustainability, the right to entrepreneurial activities, and engagement of volunteers are there to benefit civil society. Շատ իսկապես կարևոր է, որպեսզի մենք ընդունենք, որ նոր հնարավորություններ են ստեղծվել կայուն զարգացման ինքնահարատության համար եւ այստեղ օրենքի այն նորամուծությունները կապված է ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու, ինչպես նաեւ կամավորների ներգրավելու հետ շատ կարևոր է։ As you all know, this was a long and hard-fought achievement, and civil society's close collaboration with the Ministry of Justice and later with the State Revenue Committee has been exemplary. Բնականաբար երկարատև ջանքերի միջոցով դրան հասան եւ այստեղ քաղաքացիական հասարակության համագործակցությունն էր կարևորվում արտադրության նախարարության, ինչպես նաեւ եկամուտների պետության հետ։ In this context, the emergence of a new draft on volunteerism with some provisions that contradict the progress recently achieved, I know is a surprise to all of us. Hence այս համատեքստում, երբ որ մենք ունեցանք կամավորության վերաբերյալ նոր նախագիծը եւ որոշակի դրույթներ, որոնք որ հակասում են վերջերս մեր արձանագրած առաջադիմությանը, սա մի փոքր որպես անակնկալ է։ All those engaged will recall that the law on public organizations was a joint effort of extensive government and civil society deliberations. I hope that this collaboration can continue as we focus now on the implementation of the current law and how we can move forward on this new law. Բոլոր ներգրավվածները այս process-ում շատ լավ կհիշեն, թե ինչքան ուղղ եւ համատեղ ձևով փորձ արվեց, որպեսզի բանակցություններ ծավալվեն կառավարության հետ եւ բավականին լայնածավալ բանակցությունների քաղաքացիական հասարակության կառավարության միջեւ, որպեսզի հնարավոր լինի հասնել արդյունքի։ In closing, I'd like to take a moment to thank Transparency International, Sona, and her team for their stewardship on this effort, as well as to acknowledge the important work of the NGO Center and Partnership and Teaching NGO. The work that they did in gathering feedback from around Armenia on questions regarding the implementation of the law was essential. Եզրափակելով խոսքս ես կուզենամ շնորհակալություն հայտնել Transparency International, Sona եւ ամբողջ ձեր աշխատակազմին, ինչպես նաեւ ՀԿ-կենտրոնին, որը անգնահատելի աշխատանք է կատարել ՀԿ-ների ուսուցման հարցում, որպեսզի հնարավոր լինի հասնել պատասխան գործընկերության միջոցով հետադարձ կապահովել եւ նաեւ պատասխանել այն հարցերին, որոնք կախված են։ Last but not least, I'd like to thank Lubin and Esther and their colleagues from ECNL who have provided valuable input throughout the process based on their international expertise and who have worked closely with local counterparts, both from civil society and relevant government agencies to have a concerted result. Եվ վերջում, որը բնավ ավելի պակաս կարևոր չէ, ես կուզենամ շնորհակալություն հայտնել ECNL-ի էքսպերտներին, Լուբենի Ասին եւ ասել, որ նրանք շատ արժեքավոր ներդրում են ունեցել այս ամբողջ գործընթացում, որը հիմնված է եղել իրենց միջազգային փորձառության վրա եւ նրանք աշխատել են շատ սերտ համագործակցությամբ մեր տեղացի գործընկերների հետ, ինչպես նաեւ կառավարության ներկայացուցիչների։ Thank you, and I know we'll all enjoy today's productive presentations and discussion. Շնորհակալ եմ, հուսով եմ բոլորդ հաջող կստանաք օգտակար կհամարեք այսօրվա աշխատանքը։ Thank you, Layla. Մենք մեր մոտ այս տեխնիկական խնդիրը դեռ չի լուծվել, մենք երևի կսկսենք այսպես շարունակել հերթական, հերթական թարգմանությամբ կշարունակենք, մինչև տեխնիկական խնդիրը լուծվի, այնուհետ կլինի միաժամանակ հերթականություն։
Մեր միջոցառումը երկու մասից է բաղկացած։ Առաջին մասում մեր գործընկերները ECN-ից կներկայացնեն իրենց ձեռնարկը, որ կոչվում է այն ինչ պետք է իմանան քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ձեռնարկատիրական գործունեության մասին, եւ այնտեղ մենք նրանք փորձել են, նաեւ մենք ենք աջակցել ամփոփել այն բոլոր հարցերը, որ հնարավոր է ծագեն հասարակական կազմակերպությունների մոտ Հայաստանում մասնավորապես սկսելու ձեռնարկատիրական գործունեություն, այնուհետև մեր մոտ կլինի ընդմիջում եւ երկրորդ մասում նվիրված կլինի կամավորական գործունեությանը, կարգին նրանք ուղղությունից են այսպես մշակել, այսպես միգուցե նախագիծ է, միգուցե ինչ-որ փոփոխությունների արդյունքում կփոփոխվի, ուղղացույց կամավորական գործունեության մասին, կամավորներ ներգրավելու մասին եւ դրանից հետո մենք քիչ փոփոխել ենք օրակարգը հաշվի առնելով կամավորական գործունեության մասին հետ կապված վերջին զարգացումները, ավելի ճիշտ օրենսդրական վերջին նախաձեռնությունը, մի փոքր շտկել ենք օրակարգը եւ ավելացրել ենք նաեւ այդ օրենքի նախագծի քննարկումը, ենթադրելով, որ դրանից շատերը միգուցե կունենան ասելիք կամ մտահոգություն արտահայտելու եւ նաեւ մենք կներկայացնենք վերջին զարգացումները այսօր մենք հանդիպել ենք սոցիալական հարցերի եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ներկայացուցիչ փոխնախարարի հետ, նաեւ ձեզ կներկայացնենք այդ զարգացումների եւ մոտավորապես նախարարության տեսակետները նաեւ առաջարկությունները։ So now we will go on to our next session of the work, and our experts, highly respected experts from ECN, will be dwelling on their manual, which is called All That Is Needed to Know for CSOs for Involvement in Entrepreneurial Activities. And this would relate to all the details of all the things that even the startups, entrepreneurs would need to involve in such activities. And also, of course, we also were supportive in putting together this manual, but mainly authors are the representatives and experts who would be dwelling on the topic, and then we will speak about another document, which is a guideline or guidebook, I suppose, about volunteerism and how volunteers could possibly be involved in all of these activities. And also, we a little bit changed the agenda of today, and because we have a new draft law, we will be dwelling on some novelties and some details and provisions that are related thereon. And we also will brief about today's meeting that we had with the Ministry of Labour and Social Issues. And we will tell what they talked, their opinions and their positions and their proposals also to the civil society.
So it was very interesting to finally, very good to finally have the possibility in Armenia for NGOs to engage. Closer? Okay. So it was very good that finally in Armenia there is the possibility for NGOs to engage in direct economic activities. And that is why we decided such a toolkit or a material would be very useful for all the organizations that don't know what entrepreneurial activities, don't know what is allowed to them, don't know whether they should engage or not. So we decided that this would be a practical first step for all of you to consider what are your options and whether you should engage in this. The toolkit was developed by ECNL and Transparency International based on the provisions of the newly adopted law on public organizations. Its content is described briefly here. It describes the benefits of engaging in entrepreneurial activity. It provides the various types and forms of entrepreneurial activity. It has some provisions or some text related to the legal requirements, to the reporting requirements for entrepreneurial activities. And at the end, there are several annexes. One of them is trying to give you practical advice of how to start with entrepreneurial activities, and then to assure you that entrepreneurial activity are a real possibility. This happens in other places, but not only. We've provided several examples of NGOs that have engaged in entrepreneurial activity, including in Armenia. So you will see at the end of the material some examples. Just before I start, I wanted to give you some facts. Why entrepreneurial activity? This is a research carried out some years ago, but its results are still valid, I think. And they have been carried out. This research was carried out by the Johns Hopkins University in 36 countries all over the world, including developed countries, less developed countries, developing countries, from our region, from Western Europe, United States. So what the results show, there are three main sources of funding for civil society organizations. And the most important source of funding is own income, which is membership fees and income from entrepreneurial activities. So worldwide, regardless of the areas that NGOs work, entrepreneurial activity are among the most important sources of income for organizations. And this is especially true in some areas. For example, in the areas of education and culture, entrepreneurial activity is the main source of income for civil society organizations. I wanted also to give you some examples that you should be familiar with. You've seen those. I'm sure you know what the PANDA stands for. This is the World Wildlife Fund. And as you can see, one of their income sources is selling products. This is a football, and this should be, I think, shampoos with their logo on it that they sell, and the income or the profit they invest in their mission-related activities. I'm not sure how many of you recognize this frog or this stamp over here. How many of you drink coffee?
Not that many, okay. But some of the coffee, you drink, okay. Many of the coffee producing companies have hired an organization, an NGO called Rainforest Alliance, to certify that the coffee they produce or they sell is produced in an environmental friendly way. And to prove this, they put this stamp on the product. This also, you can see this in chocolates, coffee. I'm not sure, but for example, a very popular coffee chain in the UK is Costa. Whoever has been to London and has drank coffee there, you can see on their cups this stamp. National Geographic, I'm sure you've heard of National Geographic. They have a TV channel, there is a magazine, and probably other things. And all of these belong to the National Geographic Society of the United States, which is an NGO. All of this income that comes is invested in research and other projects of the National Geographic Society. Okay, so what are the benefits of entrepreneurial activity? Why you should even consider it? First of all, this is an independent source of money for your organizations, and it is an additional source of money. No one asks you to stop with your project applications or reaching out to donors to support your activity, but entrepreneurial activity will give you additional funds that may serve even as possible co-financing for projects that you apply for. It is independent because you don't depend on some, I don't know, grants committee that decides whether your project or another project will be approved. And of course, not every project is approved. It depends on your efforts and on what you sell. You can also use the profits to get reserves for the organization. Maybe you don't need the money right now, but who knows, after your current program expires, you don't want to leave everyone, find another job while you wait for the next project. And of course, one very important thing with regard to entrepreneurial activity is that you open to new audiences. You try to reach to new people. When we work based on the project proposal mode, our main targets are the donors. So we talk to the donors, we try to persuade the donors that what we do is important. When we speak about entrepreneurial activities, we have to talk to our clients, to the people that will be buying our services or goods. So this is a new audience that you can reach out to. So here I've provided the definition of what is entrepreneurial activity from the Armenian legislation. The main thing about entrepreneurial activity is that this is activity targeting profit making. So your main goal with the entrepreneurial activity, according to the law, is profit. And there are two ways for a non-governmental organization to look at entrepreneurial activities. The first way is that it is just like any other fundraising activity of the organization. Its aim is to bring more money to the organization, to organize more activities that are mission related. But the second way is to look at the entrepreneurial activity as another way to achieve your mission, as the activity itself supporting the achievement of your mission. Here
here I've listed some examples of economic activities and of non-profit activities. So the typical economic activities are fees for services, organization of paid trainings, for example, or participation in public procurement. The main sources of non-profit income are grants, donations, and membership fees. This is just to give you a basic idea how to differentiate. What are the possible forms? There are two ways in which you carry out economic activities or entrepreneurial activities. The first way is directly, which is now legal according to Armenian legislation. So the organization engages directly in the sale of goods or services. The second one is for the organization to establish a separate legal entity, a commercial company through which to organize the activity. And of course, you can either establish by yourself that company or enter in a partnership with someone else, so have a joint venture. And there are two rules that I always tell to civil society organizations when they consider whether to establish a company and what type of company to establish. And I'm not familiar with all the legal forms of commercial companies in Armenia, but the two rules that I always tell people are, first of all, never have unlimited liability in the company that you establish. You as founder, as an NGO, and make sure in that company you somehow control the decisions taken. Because you don't want to be a shareholder in a company and you, for example, imagine you are a children's organization or child welfare organization, and then you are a shareholder in an alcohol selling company or alcohol producing company, because this would somehow contradict your mission a bit. Okay, so how do you choose whether to establish a company or not to establish a company and engage directly in economic activities? Here I've listed some of the benefits of one and the other form. For example, if you have separate commercial company, your liability is limited to your share in that company. While if you engage directly in economic activity, in case you are not that good in business and you get some loans, you may be liable with all the assets of the NGO. So it might be a bit dangerous. In terms of accounting, the commercial company has no problem to separate income from non-profit and from entrepreneurial activity because it doesn't have non-profit activity, so it's very simple. And the company may get additional funding that usually NGOs do not have access to. Negative sides of having a separate company. You may have additional expenditure related to establishing a company or running the company. And the thing I just mentioned, it is more difficult to make sure that the activities of the company are aligned with the mission of the organization. Because the company's aim is profit, so somehow they may go after profit without considering how you make that profit and engage in activities that you don't want the company to be engaged. So here are the legal requirements that the law on public organization sets for direct entrepreneurial activities. First of all,
the activity should be in accordance with the objectives of the organization. And this is very important. Second of all, incomes from entrepreneurial activity and non-profit activity should be separate. Incomes and expenditures. So you need to track every income and make sure it is accounted properly. And the profit should be used to achieve the organization's mission and goals. What the new provision or the new possibility mean in practice? What does the new possibility mean in practice for you? It means you don't need to re-register your organization to start entrepreneurial activities, and you don't need to register anywhere to start the activity. So you just need to make the decision to start. So it is up to the NGO to decide if it wants to start an activity, and you don't need to inform any government agency for that decision. There are some limitations. For example, the law does not allow for volunteers of the organization to be involved in the entrepreneurial activity. You can use, of course, all your employees as much as you want. No need to have a separate accountant for the entrepreneurial activity, just to have separate accounting, meaning separating incomes from the two types of activities. And you need some government approval only if the activity you will carry out needs a license. For example, if you plan to engage in child services, if in general child services require special license, then you need to get that license. And in case you will be accepting cash payments, you need to have a cash register. That's about it with regard to existing requirements. Here I have listed some examples of types of activities civil society organizations are engaging in. For example, sale of souvenirs produced by the organization. For example, postcards drawn by children, if the organization is a child care organization. Or organization of paid trainings on the topics in which you have expertise. Or even renting your organization's premises for events. For example, imagine you have a big conference room and someone asks you to use it for a one-day meeting and they pay for it. That's also entrepreneurial activity. Or you have very good expertise, I don't know, your lawyer is a very good expert, so if someone hires you to prepare a legal analysis, that's also a paid service. Or social services, provision of social services against a fee, taking care of elderly people that pay for that, etc. With regard to taxation and reporting, there are no tax benefits for CSOs engaging in entrepreneurial activities. You have to report to the respective state agencies, and you are liable for not submitting the reports you have to submit and for not paying taxes when you have to pay such taxes. Okay, these were more or less examples, legal requirements. There is, as I said, an annex in the toolkit that contains some very basic advice on
what should be the first steps for an organization to start to make when you consider starting entrepreneurial activities. So, of course, the first thing people usually do is assess the readiness of the organization. What we mean by that? We mean, are people within the organization really thinking you should engage in entrepreneurial activity? Sometimes you are very, eager to do something, and then it turns out your board doesn't like at all the idea. Or your colleagues think this will make you equal to all the other commercial companies, for example. So this is the first step. Just test with your colleagues and co-workers if really there is a willingness to start, if they consider this is a good idea. Then the second step you can take is to assess your strengths. Is there an area in which you are especially good? Is there an area in which you are better than the others? What are the specific assets that you have? For example, maybe you have a very big conference room that could be used by others. And then the third step is to also consider what are the needs of the people, what are the possibilities on the market. For example, if the government has recently adopted a law which would require that every draft law is, the impact of every draft law is assessed before it's proposed to Parliament, maybe you have the expertise to start doing such assessments. So this is an opportunity that has not existed, and you're qualified to do it. So match your advantages to the needs. For example, in Bulgaria, when you start building a new ski resort, for example, in the mountains, you need to make an environmental impact assessment. And the best experts to do that are people that work in environmental organizations. So some of those organizations have started to provide this service, which is a new service for them. Previously, they were just organizing campaigns to protect nature. Now they can also make some money from this to continue what they were doing. And these were the preliminary steps. Then you need to decide exactly what and how you will be producing or selling. What is exactly the service that you want to produce? What makes it different? Why would people come to you? Is it because you have experience? Is it because you are famous? Is it because your name is popular? Then how are you going to produce what you want to sell? Do you need to buy some products to produce whatever you want? Who is your potential client? And one very important thing, people have different ideas of what they can do. Ideas come all the time. What you should do before investing money in any idea is to go to people with experience. Ask people from the business community for advice. Advice is free usually. If it's paid, try to find free advice. But go to such people and ask them. Go to people that are already doing this or that have tried to do it and have failed. Ask them why did they fail? What were the problems they faced, etc. And make your financial plan. Calculate really carefully how much money you need to start.
I don't know, are any of you engaged currently in entrepreneurial activity? Can you? One, two, three, four. Okay, this is less than 5%, I would say. Are there any people that are considering to engage or have some specific ideas at the moment? One, two, three, oh, four, five. Okay, 5 are engaged in economic activities, 5 have specific ideas. Are there any people, 6, okay. Are there any people that are that want to get more information about the possibilities because they might be considering to engage in economic activities? Okay, 1 person only. 2, 3, 4, 5. Okay, we need to do something for the others. 6. Okay. Ես ուղղություն եմ խնդրում, ուզում եմ հաստալ։ Գյուղացիական ՀԿ-ն զբաղվում է ջրի արտադրությամբ։ Այսպես ասած, իր ՀԿ-ի կարիքների համար արտադրում է այդ ստացված գումարից, վերում իր անդամների հետ կապված տարբեր ծախսեր է հոգում։ Ինքը հաշվում է, որ ձեռնարկատիրությամբ է զբաղվում իր ՀԿ-ի կարիքների համար։ Հարկայի նկարի կանգնումագլխին ասում է, ինչի է դա կրկնեմ, դու պիտի պետության հարկեր մոծես, դու ՍՊ-ի գործունեություն ես ծավալում, որն է այն տարբերությունը, այն շեմը, որ ՀԿ-ի ձեռնարկատիրությունն ու ՍՊ-ի ձեռնարկատիրությունը տարբերվելու են իրարից։ Արտադրության բանում։ Չէ, բայց հարկ պիտի մոծես։ First of all, there is no difference in taxation of the entrepreneurial activities of NGOs and of commercial companies. So you don't need to try to differentiate anything. And I don't see in the next 2-3 years a real possibility for the government to provide tax benefits to non-governmental organizations for engaging in economic activities, because I know it took 10 years for the government to allow economic activities without benefits. So the truth is that you should not count on tax benefits when you plan your economic activity. You should plan an economic activity that is profitable, and you should hope you pay more taxes, because that would mean you would have more profit. And that's something I always tell NGOs, don't be afraid of the taxes. Մի քիչ ինձ համար զարմանալի է, որովհետև արդեն 10 տարի առաջ մեր կազմակերպությունը Սպիտակի շողեր մանկապատանեկան կենտրոնում ունեինք համակարգչային կենտրոն եւ վերջապես ունեինք շատ լավ աշխատակազմ, որոնք տիրապետում էին այդ բոլոր աշխատանքներով։ Մենք որոշեցինք դրա հիման վրա ստեղծել ՍՊ եւ այդպես էլ արեցինք, առանձնացրեցինք ամբողջ համակարգչային բանը մեր հնարավորությունները տվեցինք իրենց եւ առանձնացրեցինք Սպիտակում այսպեսի տարբերություն կա 10 կիլոմետր
տարբերությամբ Սպիտակ քաղաքի կենտրոնում ստեղծեցինք համակարգչային կենտրոն։ Բայց մենք այդ ժամանակ օրենքով հաստատվել էր եւ այդ ՍՊ-ն, բայց այդ կապը ստեղծող կազմակերպության եւ ստեղծված կազմակերպության միջև լավ չէինք հասկացել։ Ու եկավ մի րոպե, մի մոմենտ, որ նրանք չարդարացրեցին իրենց եւ վերջին հաշվով ոչ մի բանով չօգնեցին ստեղծած կազմակերպությանը։ Եվ դրանից հետո ստեղծվեցին անհաշտություններ եւ վերջապես մենք բաժանվեցինք եւ ամբողջ համակարգչային պարկն էլ իրենց տվեցինք։ Այսինքն մենք ունենք բացասական փորձ, բայց որ ասում եք, որ հնարավոր չի եղել ստեղծել ՍՊ, հիմա նոր է հնարավորություն տվել, սա մի քիչ ինձ համար այդքան հասկանալի չէ։ Եվ եթե կարելի է մի փոքրիկ հարցել եւս, որ դուք ասում եք հիմա ստեղծելով այդ գործունեությունը, մենք պարտավոր չի դա գրանցվենք կամ բան, բավական է, եթե կազմակերպությունը ինքը որոշում ընդունի։ Եվ որոշում ընդունելուց հետո կարող է եւ չհայտնել հարկային տեսչությանը։ Ինչ եք կարծում, հնարավոր է խուսափել, թե դա ինչ-որ բան, որովհետեւ լավ, այսքան բան եմ ասում դες։ Everything is possible. Everything is possible. It is possible that after that they come and put a fine on you or, prosecute you for hiding your taxes. This is also possible. Բայց ինչ կիմանան իրանք, որ մենք անում ենք այդ գործունեությունը։ Don't doubt that tax authorities have various channels to learn about things, and don't count on them not learning. As I said, first of all, I guess you will be taxed if you have a profit eventually. So I wish you pay a lot of taxes. This is my wish for you. What I said was that 10 years ago, NGOs couldn't engage directly, or public organizations couldn't engage directly in entrepreneurial activities. They could only establish limited liability companies or other commercial entities. In any case, the purpose of the entrepreneurial activity is that eventually it has to support the mission of the organization. So that's it. If you start an entrepreneurial activity that never brings anything back to the organization, and moreover, if you have to invest continuously in that activity, just consider closing the activity or starting another activity. But you need the mic. Վերցնենք, որ հասարակական կազմակերպությունը իրականացնում է իր բուն գործունեություն նպատակային եւ ունի 1500 անդամ։ Խորհրդատվություն, միջնորդական գործունեություն, բուն հասարակական գործունեություն է իրականացնում։ Անդամները այդ 1500 հոգին վճարում են ամսական 1000 դրամ անդամավճար։ Եվ հարկային իաշկին սա մեծ գումար է ամսական։ Սա բիզնես է, թե չէ։ Հարկվում է ըստ այս օրենքի։ The law on public organization doesn't deal with taxation. It deals with allowing organizations to engage directly in economic activities or establish a commercial company through which to engage in economic activity. Taxation is dealt in the tax code. And from my understanding, there is no tax benefit currently for the economic activities carried out through commercial companies or directly by civil society organizations. That would mean you would be taxed.
And about membership fees should be non-profit activity. This is the general understanding, but there are different types of membership fees. I remember in Bulgaria, tax authorities had a serious problem with fitness clubs, because fitness clubs that provided paid services to people that wanted to improve their health and be stronger. So fitness clubs were clever enough to invent membership fee for everyone that went to practice in the fitness club. They introduced one-time membership fees for 3 visits to the fitness club per week, membership fees for 10 visits per month. And then the tax authority said, guys, this is not membership fee. This is service fee. So it will be taxed, regardless of how you call it. And this might be an issue in case of membership fees. Okay, comments? Just question, not comment. Եթե կազմակերպությունը վարձակալում է տարածք եւ ինքը ուզում է դրանից շահույթ ստանալ, իրավունք ունի ենթակապալառության սկզբունքով վարձով տալ այդ տարածքը։ Շնորհակալություն։ Let me repeat the question. If an organization rents an office, can they rent it out? I see no... Եվ դա համարվում է ձեռնարկատիրական գործունեություն։ Yes, it sounds to me like an absolutely entrepreneurial activity. Yes? Կարող է տալ ենթավարձակալության, եթե վարձակալության պայմանագրի մեջ նման պայման իրենք նախատեսել են վարձակալի հետ։ Վարձատուի հետ։ Վարձատու վարձակալը, եթե պայմանավորվել են ենթավարձակալության մասին, կարող են տալ։ Հայաստանում կան շատ հասարակական կազմակերպություններ, որոնք չունեն կայուն դրամաշնորհներ, նվիրատվություններ եւ դրամաշնորհային ծրագրերը ավարտելուց հետո մինչեւ նոր օրենքի ընդունումը ազատ գործունեություն են ծավալում։ Նոր օրենքը ընդունումից հետո անհրաժեշտություն է առաջանում, որպեսզի դրամաշնորհային ծրագիրը ավարտելուց հետո դիմել հարկային մարմին գործունեություն դադարեցնելու պահանջով, որպես հետագայում օրենսդրական խնդիրներ չառաջանա կազմակերպության համար։ So just let me repeat. I think this was a comment, not a question, right? You said that հարցն անունն է, որ միջև հիմա հասարակական կազմակերպությունները հնարավոր էր, որ իրենք հաշվետվություններ չներկայացնեին, եթե նույնիսկ դրամաշնորհային ծրագրեր չունեին, զրոյական է շրջանառությունը, բայց հարկային մարմիններին չէին ներկայացնում տարեկան հաշվետվություններ։ Հիմա այս հասարակական կազմակերպությունների մասին օրենքի փոփոխությունից հետո անհրաժեշտություն է առաջանում, եթե անգամ չունի շրջանառություն դրամային։ Եթե դուք նկատում եք, որ հասարակական կազմակերպությունը գործունեություն չի իրականացնում եւ հաշվետվությունների տեսակներով բոլոր հարկերի զրոյական հաշվետվություն է ներկայացնում, ապա եթե ինչ որ պահից սկսած ինքը սկսելու է ձեռնարկատիրական գործունեություն անել, օրինակ գրքեր վաճառել կամ վճարովի սեմինարներ անցկացնել, այդ պահից սկսած առանց որևէ մարմնի, ոչ արդարադատության նախարարությանը, ոչ պետեկամուտների կոմիտեին տեղեկացնելու, սկսում է գործունեությունը, բայց ենթադրելով, որ ինքը օրինապաշտ ՀԿ է, դրա վերաբերյալ հարկեր եւ հաշվետվություն ներկայացնելով։ Հիմա անհրաժեշտություն չկա, որ դրամաշնորհային ծրագիրը ավարտվում է, դիմել հարկային մարմին գործունեություն դադարեցնելու համար։ Ոչ, ոչ։ Okay, this was... Մեր կազմակերպության կանայք աղջիկները ցերքի աշխատանքներ ունեն եւ ցուցահանդես վաճառքների ժամանակ շատ հաջող ստացվում է վաճառքը կազմակերպել, ստանալ այդ եկամուտը։
բայց երբ մեր կազմակերպությունը գրանցեցինք որպես ՍՊ, ունենայինք առանձին աշխատանքների վաճառքը կազմակերպելու հարկային դաշտով օրինական, այնպես ստացվեց, որ որոշ ժամանակ չստացվեց վաճառքը, քանի որ շուկա չկար, հետո ստիպված եղանք այդ ամբողջ ամսվա ընթացքում, որ լրիվ գործունեություն չեն կատարել, վճարումներ կատարել հարկային։ Այս պահի հետ կապված փորձաշրջան, ինչ որ ժամկետներ, բանեցի բաներ գոյություն ունի, կարող են կազմակերպել, անել, ասենք, որոշ ժամանակ ֆինանսական հաշվետվությունները դադարեցնել։ Ցավոք որևէ ստարտային ձեռնարկատիրություն հասկացություն չկա, փորձաշրջան հասկացություն չկա։ Եթե արել եք ձեռնարկատիրական գործունեություն եւ ստեղծված ՍՊ-ի միջոցով, բայց վնասով եք աշխատել, դա ընդհանրապես վնասով աշխատող առևտրային կազմակերպությունն է, որի նկատմամբ որևէ համաներում կամ արտոնություններ կամ փորձաշրջան հասկացություններ օրենսդրությունը չի նախատեսում։ Ուղղակի դուք այդ պահին համարում եք վնասով աշխատող ընկերություն։ Հերիկնազի ասացին ավելացնեմ, որ եթե խոսքը գնում է կազմակերպության գործունեությունը դադարեցնելու մասին ՍՊ-ի, այո, իհարկե կարող եք դիմել հարկային մարմին եւ ժամանակավորապես դադարեցնել կազմակերպության գործունեությունը, ժամանակավորապես։ Այո, եւ հաջորդ անգամ դուք կարող եք էլի գործունեությունը սկսել, այն երամսյակում, որ երամսյակում սկսել եք գործունեությունը, կարող եք այդ երամսյակի համար տալ, արդեն պարտադրված եք տալ հարկային հաշվետվություններ։ Ներողություն դրա վերաբերյալ հարց։ Ինչ է նշանակում ժամանակավորապես դադարեցնել, ինչ ժամկետ կա, ինչ որ շրջանակներ կան այդ ժամկետի։ Ստիպած եղա պատասխանել հարցին, ժամկետներ չկան, ասացի, երբ որ դուք հաջորդ անգամ սկսեք ձեռնարկատիրական գործունեություն տվյալ երամսյակի համար, արդեն պարտադրված եք ներկայացնելու հարկային հաշվետվություններ։ Կարող եք 1 տարի, 2 տարի, 5 տարի, առայժմ չկա սահմանափակում։ Okay, I think this was illustration of my example. Go to the people with experience when you have questions or when you wonder about something. So there are people among you that are engaging in economic activities and entrepreneurial activities right now. So you see how many interesting facts and information we received. Okay, any other comments or questions? Okay, I have a small request for you all. All those that are engaged in economic activities, that have specific ideas for activities, that are even considering entrepreneurial activities, and all those that are here just to see their colleagues. Think with your neighbors for 2 minutes. Think of at least one possible entrepreneurial activity that your organization can carry out because you have the expertise or the experience or there is an opportunity or your target beneficiaries need such a service. So I give you 2 minutes. Speak to the person next to you. So the 2 of you. And then I will ask you for ideas. Very interesting. I was actually meeting this morning, we were meeting with
Okay, are you ready with any examples? Any volunteer to share their idea? Ես ոչ թե ձեռնարկատիրական գործունեության օրինակ եմ ուզում բերեմ, այ ուղղակի մի ընդհանուր հարց, որ քննարկման ընթացքում անդադ հնչեց ձեռնարկատիրական գործունեություն սկսելու համար, ինչքան մոտիկ։ Միացած եմ։ Նրանք ովքեր գործող ՀԿ-ներ են եւ որոշել են վաղվանից զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, նոր ՀԿ օրենքը չի պարտադրում, որ նրանք պետք է անցնեն վերագրանցման փուլ։ Այսինքն մի վերագրանցեք ձեր կանոնադրությունը ձեր ՀԿ-ն միայն նրա համար, որ ուզում եք վաղը անել ձեռնարկատիրական գործունեություն։ Եթե անգամ դուք չունեք կանոնադրության մեջ նշված դրույթ, որ դուք անելու եք ձեռնարկատիրական գործունեություն, միևնույնն է, օրենքով այդ հնարավորությունը ձեզ տրված է, եւ թե որ տեսակի ձեռնարկատիրական գործունեությունը դուք կընտրեք, որոշում եք ինքներդ, եւ այդ մասին եթե կանոնադրությունում դրույթ չկա, օրենքի հետ որևէ հակասություն չկա։ Մի արեք լրացուցիչ ծախսեր եւ մի գնացեք վերագրանցման գործընթացի։ Okay, any examples? I want at least one idea from someone in the audience. You want to share? Yes, okay. Բարև ձեզ, Անահիտ Հարությունյան, դրական մարդկանց հայկական ցանց կազմակերպություն։ Իմ կողքը նստած էր Մեղրու կանանց ռեսուրս կենտրոնի աշխատակցին, Վարդը։ Իրենք իրականացնում են որոշակի գործունեություն Մեղրի կանանց հետ եւ որոշակի փորձ ունեն հուշանվերներ եւ կարպետագործություն են սովորեցնում եւ հուշանվերներ են պատրաստում, որոնք հետագայում վաճառվում է եւ որոշակի շահույթ է ապահովում եւ աշխատակիցներին եւ կազմակերպությանը։ Կարծում եմ, այստեղ խնդիրը, որ ունեն կանանց շահագրգռելը, որպեսզի սովորեն, որը եւս շատ լուրջ հարց է, երբ որ ցանկանում ես ինչ-որ բան ձեռնարկել, հասկանալ արդյոք գտնես այդ մարդկանց, ում ուզում ես օգնել, նաեւ։ Yes. Maybe if you show the examples of other women making money from this, more women will engage. I don't know. Any other example? Volunteer? Okay. Բարև ձեզ, Ռուզաննա Հարությունյան, երիտասարդ նախաձեռնողներ հասարակական կառույցի ղեկավար։ Այս պահին ծրագիրը որպես այդպիսին ոչ միայն գաղափարը պիտի ասեմ, որ նաև պատրաստվում է դեկտեմբեր ամսից մեկնարկել այդ ծրագիրը, որպես այդպիսին չնայած ես հիմա մի քանի շտրիխ ավելացրեցի, որ կարող է նաև ձեռնարկատիրական գործունեություն դիտարկվել որպես Ծրագիրը հետևյալն է, խմբում ընդգրկված կանայք, որոնք չունեն կրթություն, նախնական ուսուցանում ենք դրցակա, իսկն կարուձև ենք սովորեցնում, որոնք պետք է ներքնաշորեր կարեն եւ ուրեմն այն ինչ որ պիտի կարեն, դա վաճառքի է դուրս գալու եւ արդյունքում ստացված եկամուտը մենք պետք է բաշխենք այն ընտանիքներին, ովքեր ունեն հատուկ կարիքներով երեխաներ։ Ծրագիրը ասեմ, որ ֆինանսավորում ունի հովանավոր, ամեն դեպքում Միացյալ Նահանգներից մի կամավոր մարդ ցանկացել է պարզապես փոքրիկ ֆինանսավորում անել դա եւ կարծում եմ դեկտեմբեր ամսից երբ որ ծրագիրը մեկնարկը ունենա եւ կարողանանք իրականացնել եւ այն կանայք ովքեր չունեն կրթություն կունենան աշխատանք ամենայն դեպս առաջիկա 1 տարում եւ նաեւ այն ընտանիքները ովքեր ունեն հատուկ կարիքներով երեխաներ կկարողանան որոշակի իրենց անհրաժեշտ պարագաներ ձեռք բերել այդ ֆինանսի շնորհիվ։ Okay. Կներեք, այստեղ մի լրացում անեմ, եթե այդ ընտանիքներին օգնելը մտնում է տվյալ ՀԿ-ի կանոնադրական նպատակների մեջ։
Thank you very much for the examples. We have prepared for you 3 examples from Bulgaria and 3 examples from Armenia. So I'll just briefly go over the Bulgarian examples, and then I'll give the floor to Tatevic to present local examples. So the first example is from the Bulgarian Center for Not-for-Profit Law, which is a lawyers organization. But we also organize a lot of trainings for civil society organizations. We try to support them in any way we can. So in 2015, we started something called the NGO House. It is a co-working space for civil society organizations, so a joint office for many organizations. It is absolutely a business because we rent the space from the owner of the space, and we rent it out to NGOs. We also rent some of the conference rooms for events, and I can say after about 2 years, we are at break-even point. So we are not losing any more money on this, which is very good. The other example is Maria's World Foundation, which is an organization supporting people with intellectual disabilities. They take care of them, teach them various skills. As part of that, they engage them in cooking. And they've opened catering services. So now those people cook food and bring it to events. So trainings, conferences, they provide coffee breaks, lunches, etc. So this is another example. And Concordia is another organization that is helping young people with problems without home or family. So after these people become 18 years old, they have to leave Concordia and they have to start their independent life. But many of them lack the skills. Many of them don't have any work experience. So no one wants to hire them after they leave the place. So what Concordia did is they started several business enterprises. One is hairdressers salon, where these young people get skills, but also they get some payment, and they have labor contracts, which is their first employment, which is very useful for future employments because they have some work history. And the other thing is they produce candles and other similar things that they sell. Tatevic, maybe you can give some examples. Ես նկարներ չունեմ, 3 հայկական օրինակ է բերված, ձեր ձեռնարկներում կա ավելի մանրամասն, ես շատ համառոտ կներկայացնեմ։ Առաջինը դա մեդիա նախաձեռնությունների կենտրոնի օրինակն է, Internews անունով հայտնի կազմակերպությունը։ Նրանք 2004 թվականից ստեղծել են Altera ձեռնարկությունը, որը մեդիա արտադրանք, վիդեո ռոլիկներ, այդպես ֆիլմեր է արտադրում, նաև դասընթացներ, մեդիա դասընթացներ տարբեր խմբերի համար վճարովի հիմունքներով, եւ այս ձեռնարկության մեջ ներգրաված են հենց մեդիա նախաձեռնությունների կենտրոնի աշխատակիցները։ Մոտ անցյալ տարվա եկամուտն ենք ճշտել, դա 25 միլիոն դրամ էր կազմում, եւ այս եկամուտը ծառայում է կազմակերպության տարբեր նպատակներին եւ ադմինիստրատիվ ծախսերին եւ ծրագրային ծախսերին օգնում է ապահովել կայունությունը եւ հույս չունենալ միայն դրամաշնորհային ծրագրերից եկած եկամուտի վրա հույս չդնել։ Հաջորդ օրինակը Մարտունու կանանց համայնքային խորհրդի օրինակն է, որը 2014 թվականին ստեղծեց իղծ ձեռնարկությունը։ Ձեռնարկությունը ստեղծվեց Save the Children-ի USAID-ի կողմից ֆինանսավորված LIFE ծրագրի շրջանակներում, դա հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքով ապահովելու նպատակ ուներ առաջնահերթ, այս ծրագիրը, եւ ձեռնարկությունում ընդգրկված են հաշմանդամություն ունեցող անձինք,
Մինչ այժմ այս ձեռնարկությունը որևէ եկամուտ չի բերում հենց կազմակերպությանը, բայց ծառայում է իր նպատակին, այսինքն եթե լրացնեմ, կարծեմ չկար այստեղ նպատակներից մեկը սոցիալական ձեռնարկության ՀԿ-ները կարող են ունենալ, որպես կարող են հաշվի առնել շահառուների ներգրավումը, հա, շահառուների կենսապահովման նպատակը, քանի որ դա էլ մեր առաքելության մեջ է, շատ ՀԿ-ների առաքելության մեջ է մտնում եւ տվյալ դեպքում Մարդու կանանց համայնքային խորհուրդը կարողացել է իր շահառուներին աշխատանքով ապահովել, որը եւս առավելություն է եւ նպատակին հասել է, սակայն հետագայում արտադրության ծավալման դեպքում եւ վաճառքի ծավալման դեպքում հույս ունեն, որ նաեւ որոշ չափով կկարողանան կազմակերպությանն ուղղել այդ եկամուտները եւ մեդիա նախաձեռնությունների կենտրոնը եւ Մարդու կանանց համայնքային խորհուրդը հա ունեն այդ խնդիրը շուկային հասնելու, ավելի լայն շուկա ընդգրկելու եւ աշխատում են այդ ուղղությամբ։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնը թեև նշում է, որ ունի արդեն իր նիշան, հա, հաճախորդների, մշտական հաճախորդների եւ շատ ջանք չեն կիրառում, որպեսզի ասենք ավելի շատ հաճախորդներ բերեն, որովհետեւ դա կարծես իրանց հենց ուրույն առանձնահատկություն է, որ իրանք շատ այսպես առևտրային մտածելակերպ չեն կիրառում, այլ աշխատում են հենց ՀԿ-ների եւ միջազգային կազմակերպությունների հետ։ Մարդու կանանց համայնքային խորհրդի դեպքում խնդիրներից մեկը սկզբում նա էր, որ ապրանքը մարդիկ հրաժարում էին գնել այն պատճառով, որ հաշմանդամներն են դա արտադրել, շատ հետաքրքիր եւ ցավալի, հա, այսպես փաստ էր, որ այսպեսի ստերեոտիպներով էին մարդիկ մոտենում, սակայն ներկայումս 2 տարվա ընթացքում կարողանում են կոտրել այդ ստերեոտիպը, որովհետև հենց նույն պետական, հա, ինչ որ դեմքեր, մարզպետ եւ այլն, նրանք հենց նշում են, որ գնում են այդ ապրանքը, որպեսզի աջակցեն հաշմանդամություն ունեցող մարդկանց։ Եվ երրորդ օրինակը դա հայ կանանց, Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի օրինակն է, որը աղթալայում է ստեղծել ձեռնարկությունը անցյալ տարի եւ դեռևս բնական է 1 տարվա ընթացքում դեռևս չի հաջողվում, հա, ծախսածածկումը ապահովել, սակայն խոստումնալից ձեռնարկություն է, այն ունի թեյերի արտադրություն, այնտեղ աղթալայում իրականացնում է թեյերի արտադրություն, կա հյուրատուն, որտեղ մարդիկ գալիս են, սնվում են, լավաշի արտադրություն, հուշանվերների արտադրություն եւ վաճառք եւ այս տարի նաեւ ստեղծել են գորգագործության, կավալգործության խմբեր, նաեւ տուրիստներին առաջարկում են տուրիստական, հա, գիդերով, այսպես տուրեր։ Սա էլ երրորդ օրինակն էր, այստեղ նուրիկ է կոչվում այդ ձեռնարկությունը եւ ստեղծվել է լայվ ծրագրի աջակցությամբ։ Եվ կարծում եմ, որ ինքներդ էլ ունեք այդ օրինակները, կարող եք ներկայացնել ձեր օրինակները, միգուցե եթե ժամանակ լինի, ես գիտեմ, որ կանանց ռեսուրս կենտրոնները բավական շատ ունեն արտադրամասեր, էլի նպատակներից մեկը հենց շահառուներին աշխատանքով ապահովելն է եւ նաեւ որոշակի եկամուտ ունենալը կազմակերպության համար եւ դժվարություններն է եւ տարբեր են եւ ընդհանուր են բոլոր ձեռնարկությունների մոտ պես որ կարծում եմ, որ եւս օգտակար կլինի ձեզ ծանոթանալ այս բոլոր օրինակներին եւ մեր եւ միջազգային օրինակների փորձին եւ կիսվել այդ փորձով։ Շնորհակալություն։ Thank you. Շատ կարևոր մի դիտարկում Տախևիկի վերած օրինակների հետ կապված երկու ձեռնարկություններ, սոցիալական ձեռնարկություններ են լայֆի շրջանակներում ստեղծված եւ Նուրիկը եւ Մարդու կանանց խորհրդի ստեղծած կազմակերպությունը, որոնք բավականին լուրջ աջակցություն են ստացել, դրամաշնորհային աջակցություն ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կողմից, Save the Children կազմակերպության կողմից իրականացվող ծրագրի շրջանակներում։ Ես ուզում եմ մի նկատառում, բիզնեսը մնում է բիզնես, ձեռնարկատիրական գործունեությունը ձեռնարկատիրական գործունեություն, սա շուկայում պետքա մրցունակ լինի, այնպես որ այդ հնարավորությունը եթե տրված է հասարակական կազմակերպություններին, ոչինչ չի նշանակում, որ հասարակությունը կգնի հենց այն ապրանքը կամ կօգտվի այն ծառայություններից, որոնք մատուցվում են հասարակական կազմակերպությունների կողմից, սա լուրջ ձեռնարկատիրական գործունեության դաշտ մրցակցային շուկայում գտնվելու հանգամանք է։ Կարողացաք ապացուցել, որ ձեր ապրանքը լավ է, ծառայությունը որակյալ է, գնորդ կունենաք,
Չէ, այնպես որ մի քիչ թվում է մենք բոլոր ՀԿ-ներս մոլորության մեջ ենք հայտնվել, վայ ինչ լավ է, հիմա կարող ենք ձեռնարկատիրական գործունեություն իրականացնել։ Ես հիմնադրամ եմ ներկայացնում, մենք ունենք կանոնադրության մեջ ամրագրված ձեռնարկատիրական գործունեություն, 14 տարի է դաշտում ենք, մենք դեռևս լուրջ ձեռնարկատիրական գործունեություն չենք կարողանում իրականացնել, որովհետև այդ պահանջը չկա ձևավորված։ Thank you. I think this is, I would have said something like this at the end. So I think this is the best ending of this session. Business is business. And no one is waiting for you to start providing something. You have to win your market. I don't want to abuse your time because now we are in the time for coffee break. So we'll continue the discussion in the coffee break and then we'll continue with volunteering. Այդ որ ստեղծել եք բաժին ՀԿ-ներին հսկող ոչառության, կլինի մի հատ մասնագետ կա, մեկ մարզերում կազմակերպ, սեմինար, ձեր մասնագետը մենակ կա, հարց պատասխանի։ Այս բանը USAID-ի լուսին է մինչև այոն պոկեց այդ պետի նախագահից, այդ գիրես ոնց է իր մարմից մի Սակապետոյան։ Սակապետոյան ասում է ես ռեսուրս չունեմ, ասում է ես դահլիճը վարձեմ, ես մարդկանց հավաքեմ, դուք մենակ երկու ժամ եկեք
Yeah, I wanted to talk to you as well. Okay. Just բանը ասում եք այն որ ես հիմա ձեզ հետ հանդիպեցի պետք է գնամ այդ ժողովրդին պատմեմ դեպի չաթ հեռախոս կդառնա ես իրանք դեպի շորտ են տալու ասում ես հաչելը սկսեմ ասում չեմ ուզում վերցնել այդ պարտավորությունը որ ինքը մարդ ուղարկի որ հարկայինի տեսնի մարդուն դեռ մարդիկ դե տակը հարց պատասխան այդ ոչինչ այդ ինքը բանը չանի դուք չկա ես ամբիոս ես չիմանամ ազատ դեսա բաղի չկաց KPMG դա փորձը Просто գիտեք այդ սեմինարներից է որ գալիս են ամենը ինձերի իսկ դու եթե իմ ստորանում ես ես արում քեզանից Սոնջան այստեղ ինչ որ բաներ եմ ասում որտեղ ամեն սեմինարից գալիս են տարբեր մտաբանություններ նույն նորմի վրա ավելի ոչ հարկավոր ես չեմ ասի որ այս դոկտորացիայից
Mekina var. Parçada zaten ama kimçe. Damına mekinayı da. Çe. Datarone
Սպեցիֆիկ ավելի։ Առանձին նպատակներ ընդհանուր մարզիրանների պաշտպանություն, բայց կապասկագետների վճռականության գործերով։ Ուզում ասում ձեր կազմակերպությունը երբևէ դիտող գրանցվել է։ Իրավապաշտպանա, բայց հապետին ոնց է ձևակերպված։ Դեռ ասում եմ, եթե կանոնության մեջ կա ժողովրդավարություն, դա մարդու իրավունք է։ Դու կարող ես գրածել մարդու իրավունքներ, հիմնականում կամ այդ թվում LGBT համայնքի կամ կարող եք ունենալ LGBT համայնքի իրավունք։ Դա էլ է համարվում մարդու իրավունք։ Просто ձևակերպման խնդիր։ Այսինքն եթե ուղղակի գրած լինի LGBT մարդու իրավունքները, լրիվ Իսկ բան է, կանոնության մեջ պետք է գրի fundraising-ը, donation-ները, կամավորները, չէ։ Որովհետև օրենքում արդեն կա, օրենքին է գրեմ կանոնություն։ Մենք հիմա օրինակ գրեցինք մեր աղբյուրները, որոնք օրենքի 7 աղբյուրը թվարկեցինք, просто մենք կանոնությունը պետք է փոխենք մեր չհնացած կանոնակարգերը, մեր անդամակցելու շատ բարձր շեմերով դրել հարուքային ցենզ, կրթական ցենզ, անում ենք, բայց ոչ թե օրենքի պատճառով ենք, այլ ուղղակի ուզում ենք փոխել։ Դրա համար նաև գրեցինք, որ բանի աղբյուրները սեփականության ու թվարկեցինք ինչ-որ օրենքով կա։ Եթե չթվարկենք, էլ մեկը օրենքով կա, ես կարամ դրանաշտորը վերցնեմ, անդամավճարներ։ Այսինքն կարևոր չէ fundraising բաները, մեկը էդի կարաս։ Մեկը կարաս անես, օրենքը ծրագրի հանդիստ կարան։ Բայց եթե ուզում եք փոխել կանոնադրությունը, դա միանգամից Հայաստանից փոխում եք։ Դե դա մտցրեք մեջ։ Մարդու իրավունքների առանձին դողով գրեք, օրինակ նպաստում եք ձեր նպատակին, նպաստում եք ժողովրդավարության եւ ժողովրդական արժեքների զարգացման նպատակին։ Ինքը արդեն ունի ժողովրդավարություն, սրանով հենց ձեզ երբեք չի մերժի։ Ու հիմնական բանը մեխը դուք LGBT համայնքի մարդու իրավունքների Իմաստի բնապահպաններն էլ արդեն մերժվում են, վատ են գրել, շատ վատ է։ Ժամանակ ասում ենք ավելի լավ չգրեի, հանդրե բերեցիք և չբերեցիք, ավելի փչացիք։ Մեկ էլ մի բան է, եթե մենք ապաստարաններ ենք մնացած անձանց, այդ պետք է հատուկ նշվի, թե խնդիր չի լինի։ Չէ, ձեր գործողությունների մեջ գրում եք, չէ, օրինակ ինչ տեսակ բաներ եք մատուցում, գործունեություն եք իրականացնում։ Իրավաբանական խորհրդածություն Բայց եթե հիմա կանոնադրությունները փոխում եք, հստակեցրեք, ցուցադրում եք իրավական խորհրդածություն, տալիս եք սոցիալական աջակցություն, ապահովում եք ապաստանում կամ հանդուներին ժամանակավոր կացանելու, այսինքն կարող եք դա գրել։ Քանի փոխում եք, ինչ կարող ենք դիմենք։ Ինչ անում եք գրեք, ավելի քանի փոխում եք, որովհետեւ ուղղակի փաստեր։ Եվ այլներով կարելի է բանանել, որ հետո տեղ թողանք։ Եվ սույն կանոնադրական նպատակների փոխով այլ գործողություններ։ Օրինակ նպատակները լավ կլինի, որ հստակ գրեք, մեր նպատակները այս նպատակների համար գործողությունները շարեք եւ գրեք այս նպատակներն անպատասխան այլ գործողություն։ Որ նպատակներ գրեք եւ այլ, ասենք որ վերջակա կանոնադրության բուն առաքելության նպատակը ինքը տեղի կգտա, որ հետ տան եւ այլնով նպատակ մի գրեք։ Գործողությունը եւ այլնով գրեք։ Լսում եմ։ Այո, շատ շնորհակալ եմ ուղարկել կնշեք կապչունի, ես հասցրեցի, մցրեցի։ Բայց ես որ վերկավանքը վերածվի դրամի, երևա որպես հաշվետվության։ Բայց դե էլ են քիչ է դրամի։ Սեզոնի միջև փոխած մարդիկ չկան, բարի չի, բարի չի։ Բայց ինքն ամեն աշխատանք
ծրագրերում ստացել եք գումարներ, ծրագրերում իրականացել եք, հələ աղջիկներին դեպս չի երեքարներին, աշխատակարներին
խոսենք Հայաստան ճանապարհից։ We have new innovations, two new innovations under the law on public organizations. One of them was the entrepreneurial activity, and the other one is related to volunteering. So my name is Eszter Hartai, and I'm working as legal advisor at the European Center for Not-for-Profit Law. And I'm going, in the next few minutes, I'm going to talk a bit about some principles around this issue. So when we started to develop the guidelines, the aim was somewhat different than the economic activities toolkit. So the new law on public organizations introduced certain provisions on volunteering. You may know it already. It's regulated under Article 17. So there are provisions that public organizations may engage volunteers. It regulates also can be beneficiary of volunteering. And there are some provisions regarding when you have to sign a written agreement in case you volunteer more than 20 hours. And what should be the content of the volunteer agreement. And there are some rules in case of economic activities and so on. So there are some brief rules on volunteer engagement for public organizations. So we had these provisions, and we thought of having two aims of this guidance, initial guidance. First, to look at and facilitate discussions whether there is a need at all for further legislation around this, like more guidance and more safeguards for both host organizations and volunteers, and also to facilitate discussion about internal good governance. So some of the issues you can very well agree with the volunteer yourself, or in a contract, or you can have it in an internal policy. So it should not necessarily be the domain of legislation. So some of the issues what we raised could be also part of this kind of internal policies. But in the meantime, while we were developing this guidance, there was a new draft law on volunteering, which emerged. Not sure how many of you know about this. There is a draft law on volunteering. Can you raise your hand who knows that there is such? Okay. So we thought that it's important, since it's now on the agenda, that this specific meeting also provides opportunity to discuss this draft law, because it actually fits into very much the topic. So the main aim of this session is actually to give you some information about this draft law, and to have an opportunity to discuss what you think about it. There will be some opinions shared by TI and also by us, by looking at the draft law, but we would also welcome your opinion. So this is like a space for such a dialogue. I think the first of that kind around this draft law. So having these two aims, I wanted to, in this specific presentation, highlight 4 issues. So I'm not going to follow the guidance as such. But I want to focus on 4 issues just to feed into the discussion about the draft law. And the first issue we thought is important to discuss is the specific aim, like the big picture, the specific aim, legislation, in this case the law on volunteering aims. And most of the times it aims to facilitate, to mobilize volunteering and engagement of citizens to, to develop communities, economic development, and so on, social development.
And in other cases, you also want to fill the gaps, right? Because you know that volunteering work and employment is not clearly differentiated, so there are some legal issues around this. So ultimately, it's very important that there's a certain aim identified, the purpose. What is the purpose? What do we want to achieve by the legislation? And when we look at the draft law, or when we have a discussion about the legislation, we can always revisit the provisions and say, okay, there is a reporting requirement. Does it really serve the aim to have more volunteers engaged in the country? To have more human resources for NGOs? So this can guide us, our thinking of the overall aim, of the overall document. The second issue is like how we identify the aim. Because of course, you know very well, it's basically involving those who are relevant parties, and that's basically you as NGOs and the volunteers and the experts of this discussion. So just to give you an example, like in case of Macedonia, they adopted a law in 2007. And it started by NGOs having a plan for development of volunteering. So they actually identified the gaps, the problems, they put it down in a document. And then the Ministry of Social Affairs decided to carry out consultations with NGOs to identify their needs. So it's kind of a needs assessment process. And then they established a working group with NGOs and state officials, so like this cross-sectoral working group, to draft the law itself. And as a result, there was this new law on volunteering adopted in 2007 in Macedonia. So it was kind of a process to identify jointly what is needed and to shape the law accordingly. And later on, Heriknaz will tell about a meeting we had with the Deputy Minister of Social Affairs today, who talked about this draft law. And there seems to be an opportunity to get engaged, to raise your opinion, your voice, and she will tell more how it's possible. So I really encourage you to do that, because the opportunity seems to be there. So the third issue what I wanted to raise is, what's the aim of the law? It's basically to provide certain safeguards and incentives for the organizations and the volunteers. And what does it mean? First is, like, what's the scope of activity, what you can do? I mean, volunteering can be really, like, very diverse. So you can think about one very typical volunteer activity when there is some kind of flood or disaster, refugee crisis, what we experienced in Hungary in 2015. And then we had, like, immediately, like, really hundreds of volunteers gathered at the train station. And some of them stayed for an hour. Like, I went for an hour, I had an hour to help, and then I left. And there was basically not much recording about it, right? It just happened naturally. So that's a spontaneous volunteering. And then it can happen in a way that you have like a human rights training in schools, right? And then for that, you need to have a training. You want to volunteer to do this kind of activity because you are a lawyer, you are dedicated. So you go through a training, so that's an organized volunteering, and they are so different. And I think it's not possible and even dangerous to regulate all of these by law. But what is important that the law recognizes the diversity of the activities, so it does not limit certain types of activities or say that this is more important than others. And that's why we thought, as I said, certain aspects of volunteering is already regulated, and there is a provision in the existing law which says that volunteers cannot engage in economic activities. And we thought, Luben already talked about the economic activities and how diverse they can be, and we thought that this is a provision we would suggest to revisit, because it would raise many questions in terms of implementation, how you differentiate in terms of what activity they engage in.
The second issue regarding safeguards, like what kind of safeguards volunteering legislation gives is in terms of the conditions. So like volunteers and NGOs, should have the flexibility to shape the conditions of your work, right? If you want to agree orally, or you want to have a written contract, what kind of rights and obligations want to set. But as we look through the standards and practices, we thought like there are some minimum rights, what we see that exists and regulated in many countries. I would say 4. And one of them is the reimbursement of the costs, and it's actually already regulated by the law on public organizations, that organizations compensates the cost of the NGO. But what is also important that they should be tax exempted. So the volunteer should not pay tax for that. And they should also have the right to withdraw the reimbursement and say that I don't want it. I mean, it's my contribution to the organization. The second issue, right to safe and health conditions, and that's already also regulated in the NGO law. The third is to provide, it's very natural, provide information on the type of work the volunteer will do. I mean, they should know information about the organization, the scope of work, and so on. And the fourth, if you are an employed person but you still want to volunteer, you should have the right to unemployment benefit. So you should not lose your unemployment benefit because of volunteering. So these kind of rights are usually considered as like minimum rights and oftentimes set by laws, and this is the case in Armenia as well. And in addition to that, there are many other rights which can be provided to the volunteer. And I just wanted to, in the guidance, we listed some. And I think it should be also a consideration and discussion among you, what should be the domain of the internal policy of the organization, the own agreement of the parties, and what is important to regulate by law. But 3 issues to point out: the protection of privacy and personal data, and that's true in both relations. So basically, as a volunteer, you learn, as in volunteering, your NGO basically learns a lot of information about the volunteer. And some of them may be actually very sensitive information. So the volunteer might not want his or her employer to know that they are working for an organization with marginalized groups like the anonymous alcoholics, because then they have to explain, the circumstances. So there are sensitive information, but where volunteers should have the right of protection, and that's also guaranteed by the constitution already in Armenia. But that's one of the things, sometimes part of an internal policy on volunteering, or even like a contract between the parties. The second issue is training. So many volunteers very much motivated to do this activity because they want to learn as well. And they may not have the sufficient knowledge, and hence they have to have some kind of training. So the parties could also have this kind of agreement, and that also means from the side of the volunteer that they have to actually participate on such trainings. And besides having trainings, I think it's also a good practice to have like supervision throughout the volunteer agreement. And here, in some cases, what laws regulate that, for example, for minors, like for certain types of people, it's especially important that there is like continuous supervision. And the third issue, like which can be provided as a right, is like the insurance, because we see that volunteers may be not willing to engage because they are afraid of making mistakes unintentionally and bearing the consequences. So we see that in some legislation, the civil law actually raises this and protects volunteers from this liability, but it can be also, like in
UK, as I read, the situation is that the organizations themselves oftentimes regulate in their internal policy. They extend the protection of employee also to volunteers. So that's also one of the incentives. And of course, there are some obligations as well from the side of the volunteer to obey certain legal and organizational rules, to participate in training, also to keep the information confidential, what they learned about the organization, and protect the assets. So if they receive a laptop or other assets to carry out volunteering, then they do protect it. And the third area, what I wanted to mention regarding the safeguards, is the form of agreement. So we can agree, like most of the cases, volunteering happens, like as I said, spontaneously, like we agree orally, right? And when I go, what I do, how long I stay. But there are certain cases, like under the new law, where the law requires that you have to have a written agreement. Because it's a long-term engagement, and under the Armenian law, it's 20 hours. But we see also in other countries that because of longer-term engagement, you have to have a written agreement, or because there's a minor involved in volunteering, or because there are threats, like health threats, then the law may set such a requirement. But the point here is that it's important that it's not required in all cases. So it should not be the basic rule to have a written agreement, because that would actually inhibit organizations and volunteers to engage. So these are like the safeguards, what the law may provide or internal policies may provide. But besides like having such a good enabling environment, the state can also provide certain incentives. And you may already heard about the awards, the volunteer awards. I mean, the law sets certain rules on how you can get volunteer award, under what conditions. So that seems to be an incentive for volunteers to engage. But in addition to that, there are also some others. So we see, like in other countries, that how like social benefits can serve as incentive, or even like transportation, like bearing the transportation costs, or having like volunteer programs. Like in Moldova, there is a special dedicated program for volunteering. And also the Council of Europe recommends to have financial, like budgetary support for that. So that's also like a consideration. And when we see this kind of benefits and safeguards, the fourth issue, what I wanted to raise is the burden, what burden the legislation could bring. And here, I think when we have the main aim to facilitate volunteering, we have to also revisit this when we look at like what kind of reporting requirements we have, or what kind of records NGOs have to make. So basically not to overburden organizations, and in this case they may not want to officially engage on volunteering because it's just too difficult for them to do. So when we also have the discussion about the draft law, I mean, I think it's good to raise certain questions, like does like such a provision, like requirement of reporting, serve the aim of the law, or is it really proportionate to the incentive what the law provides from the state? And are NGOs and volunteers themselves capable of meeting such obligations, and the state itself? So are they capable to actually look at all these reports and so on? So just to conclude, the fourth point I wanted to make is that we really have to start by identifying what is the aim of having any legislation, included the law on volunteering.
It needs to be done through a participatory process, and I really encourage you to get engaged here as well. That the legislation should provide certain minimum safeguards, like guarantees and incentives for volunteering, and rather than over-regulating the specific area and discouraging organizations to volunteer. So this would be like some kind of very general introduction to the following discussion, what we planned around the draft law. Because as I said, this would be the first such opportunity to discuss, and if we really want to hear your opinion, concerns or comments on the document. So I would hand over the floor to ՀԿ-ներ, and she can tell you more about like our discussion and some updates about the process and the draft law, and then we would open it up for discussion. Thank you. Շնորհակալություն։ Ահա, սրանից։ Կներեք, եթե ես նստած տեղից, հա, չէ, այստեղ էլ աղմուկ այն։ Էստերը մեկ հա կոմպի մոտեմ դրանից է այդ բանը։ Տեխնիկայի հետ խնդիր ունենամ, ասես ոնց եմ փոխում։ Շնորհակալություն Էստերի ներկայացրեց ընդհանուր դրույթներով այն ինչի մասին ես հիմա ուզում եի խոսել, դա շրջանառության մեջ դրված կամավորական գործունեության եւ կամավոր աշխատանքի մասին նոր օրինագծին է վերաբերում։ 2016-ից դեռ մի տարի չանցավ, հա, մենք ՀԿ-ների օրենքով ամրագրեցինք կամավորների ինստիտուտը, մի քիչ ոգևորվեցինք, որ վերջապես ՀԿ-ներին հնարավորություն է տրվում ներգրավել կամավորների, բայց այն նախագիծը, որ հիմա շրջանառության մեջ է դրվել, փաթեթով է գնում, ինչը նշանակում է, որ այս օրինագծից բխող այլ օրենքներում եւս փոփոխություններ պիտի արվեն, եւ մեկը դա հենց ՀԿ-ների մասին օրենքն է, որտեղ հանվում են բոլոր այն կարգավորումները, որոնք վերաբերում են կամավորների ինստիտուտին։ Եվ կամավորներ ներգրավելու եւ կամավորների հետ ՀԿ հարաբերությունները այդ կարգավորվելու են կամավորական գործունեության մասին ընդունվող օրենքով։ Իհարկե իրավական առումով այստեղ որևէ հակասություն չկա, խնդիր չկա, բայց եթե այս նոր նախագիծը լիներ այնպիսին, ինչպիսին ազատ ու ինչքան լիբերալ է օրինակ ՀԿ-ների կարգավորումները։ Մի քանի խնդրահարույց դրույթներ կա, որոնք այսօր մենք քննարկեցինք աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարարի հետ, մեր փորձագետները ներկայացրեցին միկրոֆոնս Հա, մեր փորձագետները ներկայացրեցին իրենց տեսակետները ելնելով միջազգային փորձից, որը հիմնականում համընկնում էր մեր կազմակերպության եւ մեզ հետ նույն դիրքորոշում ունեցող եւս մի քանի կազմակերպությունների, դա ՀԿ կենտրոններ, Եվրազիա համագործակցության հիմնադրամը, ԳՈՒՄ-ը, Արտաշեսն այստեղ չէր, հա։ Իրենց անունից նամակն ուղարկվեց աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն, բայց ոչ թե դրանք առաջարկներ էին նախագծի կոնկրետ հոդվածների վերաբերյալ, որովհետև ի դրաֆթում հրակված եւ հանրային քննարկման շատ կարճ ժամանակ է տրված, մենք ընդհանուր դիտարկումներ արեցինք կոնցեպտուալ հարցերի վերաբերյալ, որոնք հիմա փորձեմ ձեզ ներկայացնել։ Առաջին խնդիրը տեսնում ենք սահմանումների հետ կապված։
մենք դեռ ՀԿ օրենքի մշակման ժամանակ նույն Էսթերի եւ Լուբենի առաջարկների հիման վրա անդադ պնդում ենք, որ ՀԿ օրենքում սահմանեք ինչ է կամավորը, ինչ է կամավորական աշխատանքը կամ կամավորական գործունեությունը։ ՀԿ օրենքում այդ սահմանումները այդպես էլ չմտան, բայց մտավ, որ ՀԿ-ն կարող է իր աշխատանքներում ներգրավել կամավորների, վերջակետ վերջ։ Ով է կամավորը, ինչ է անելու կամավորը, թողնվեց կամավոր աշխատանքի պայմանագրով կարգավորմանը եւ այն ձևակերպում, որ այս պահին կա օրենսդրության մեջ, միայն բարեգործության մասին օրենքով է սահմանված, որ կամավորը դա բարեգործական ծրագրեր օգուտ շահառուի անող անձն է։ Կամ բարեգործության մասին օրենքում շեշտադրում է դրված է, որ այդ գործունեությունը ուղղված է կոնկրետ անձին կամավորի գործունեությունից օգուտ ստանալուն։ Եվ այս նույն տրամաբանությունը փոխանցված է այս նախագծի մեջ։ Եթե մենք հիմա նայենք ինչ է կամավորական գործունեությունը, սահմանումների մեջ ընդգծել եմ այն բառերը, որոնք կարմիրով այն բառերը, որոնք բնորոշելու են ամբողջականության մեջ կամավորական գործունեության սահմանումը։ Կամավորության վրա հիմնված, որևէ մեկը սրա հետ չի վիճում, հա, կամավորական, որովհետև ինքը չպիտի լինի հաջորդ կետերի մեջ ոչ պարտադիր, ոչ հարկադիր, հանրօգուտ է, ես ինչ-որ տող թռել եմ, բայց դիտավորյալ եմ թռել, հանրօգուտ, անվարձահատույց, բայց կարևորը տեսեք հասարակական նշանակության եւ կամ սոցիալական ուղղվածություն ունեցող գործունեություն պիտի լինի եւ այդ գործունեությունը պիտի լինի սույն օրենքով սահմանված բնագավառներում, այսինքն օրենքը թվարկում է թե որ ոլորտներում կարելի է կամավորություն անել եւ ինչ նպատակների ու սկզբունքների համար պետք է այդ կամավորությունը անել։ Այսինքն մենք պիտի մի հատ էլ հասկանանք ինչ է կամավորության նպատակը որն է կամավոր գործունեության բնագավառը, որպեսզի այս թվարկած բոլոր վավերապայմանները միաժամանակ տան կամավորի հասկացությունը։ Սա խնդրահարույց ձևակերպում է ինչու, եթե կազմակերպությունը, ասենք մեր տեսակազմակերպության գործունեության առաքելությունը լավ կառավարմանը նպաստելն է, ժողովրդավարությանը նպաստելն է եւ կոնկրետ սոցիալական ուղղվածություն կամ հասարակական նշանակության խնդիր չէ, այլ ասենք հանրային է, համապետական, դժվար կլինի ապացուցել, որ մեր նման կազմակերպությունը կամավոր ներգրավելով ինքը այս օրենքի շրջանակներում է գործում, հաստատ կորակվի ոչ համապատասխան գործունեություն։ Սա կամավորական գործունեության սահմանումը, մյուսը կամավոր աշխատանք։ Ուշադրություն դարձնեք օրենքում նախագծում երկու տերմին է օգտագործվում, կամավոր աշխատանք եւ կամավորական գործունեություն։ Ըստ էության սահմանումները միմյանցից էականորեն չեն տարբերում եւ իրավական նշանակությունը դրանց նույնն է։ Եվ այն նույն հասարակական նշանակությունը կամ սոցիալական ուղղվածությունը եւս արտացոլված է կամավոր աշխատանքի մեջ։ Չկա այս վավերապայմանը, այս կետը կնշանակի գործունեությունը կամավոր որակվել չի կարող։ Այս ինչ ասենք։ Կամավորական գործունեության եւ կամավոր աշխատանքի հիմնական նպատակները։ Նպատակների հետ կապված բավականին խնդրահարույց ձևակերպում կա նախագծի ես չգիտեմ կամ որքան հիշում եմ ուղարկվել էր երևի նախագծի տարբերակը նայելու համար ամեն դեպքում նախագծի 6-րդ հոդվածում հստակ 5-րդ հոդվածում թվարկված են նպատակները եւ եթե նպատակների կներեք որ sense կտրտվում ընթացքում լսվում է թե Կամ էլ ես մեկի մոտ լստեմ
Ուրեմն նախագծի 5-րդ հոդվածով սահմանված են կամավորական գործունեության կամավոր աշխատանքի նպատակները եւ եթե դուք այդ նպատակները տեսնեք, ամբողջը թվարկված է կամավորի աշխատանքից օգուտ ստացող անձի կամ կազմակերպության տեսանկյունից, այսինքն կամավորական գործունեությունը արվում է կամավորի աշխատանքի կարիքն ունեցողի համար, որևէ տեղ ընդ որում այդ ուղղվածություններն էլ պահելով սոցիալական, հասարակական, ինչ որ մի բան արեցի Հայկակը կողքին։ Չգիտեմ։ Անջատվեց։ Հասարակական լավ, մերսի։ Եվ որևէ ձևակերպում չկա այն մասին, որ կամավորական գործունեության նպատակը մեկնաբանվի անձի որպես կամավոր հանդես գալու կամ իր իմացած գիտելիքներով, ունակություններով պիտանի լինելու տեսանկյունից որևէ մոտիվացնող դրույթ չկա անձի համար, թե ինչու ինքը պետք է լինի կամավոր։ Կամավոր աշխատանքի կամ գործունեության բնագավառները եւ աշխատանքները թվարկված են նախագծի 6-րդ հոդվածում, մոտ 11 ոլորտ է թվարկված եւ այդ ոլորտները շատ խիստ նեղ են, ինչը նշանակում է, որ այն կազմակերպությունները, հիմա արդեն ՀԿ չեմ ասում, որովհետև այս օրենքը տարածվելու է եւ ՀԿ-ների, եւ հիմնադրամների, եւ ոչ առևտրային այլ կազմակերպությունների վրա, եթե նրանց գործունեությունը որևէ կերպ չի առնչվում այդ թվարկված 11 ոլորտներին, կնշանակե, որ իրենք այս կամավորներ ներգրավելու իրավունք ուղղակի չունեն։ Որևէ տեղ նշված չէ, որ օրինակ գործունեությունը կարող է լինել ընդհանուր, ուղղակի քաղաքացիական հասարակության զարգացմանը միտված գործունեություն իրականացնող ՀԿ։ Թվարկումների մեջ մեկ տեղ ընդհանրապես խոսում է քաղաքացիական հասարակության զարգացման, բայց չի խոսվում, որ դա կազմակերպության հիմնական առաքելությունը կարող է լինել։ Այս ոլորտային նեղացումները նշանակում են, որ որոշ ՀԿ-ներ ուղղակի չեն կարողանալու կամավորներ ներգրավել։ Մինչդեռ ՀԿ-ների մասին օրենքով շատ ավելի ազատական կարգավորում էր տրված, որ ցանկացած ՀԿ կարող է իր աշխատանքներում ներգրավել կամավոր։ Նույնը կարելի էր տարածել այստեղ, որ ցանկացած ՔՀԿ, քաղաքացիական հասարակության կազմակերպություն կարող է ունենալ կամավորներ։ Ընդունում ենք այն օրենսդրական բացը, որ ասենք հիմնադրամներն էլ որպես ոչ առևտրային կազմակերպություն պիտի որ ունենան կամավորներ ներգրավելու հնարավորություն, բայց այսօր օրենսդրական կարգավորում չկա։ Բայց օրենսդրական կարգավորումը մեզ թվում է, որ նախագծի հեղինակները այդ բացը փորձում են գերկարգավորումներով լրացնել եւ այդ գերկարգավորումները մի փոքր նաեւ անդրամաբանական լուծումների են տարել, որի մասին խոսենք քիչ հետո, տեսնենք այստեղ էլ ինչ ունենք, սահմանափակումները։ Որոշ սահմանափակումների հետ կապված, թե ովքեր չեն կարող լինել կամավոր, ընդունելի են, օրինակ անչափահասների կամ հղի կանանց վտանգավոր աշխատանքներում ներգրավելու, որովհետև կա աշխատանքային օրենսգիրք, կա դրանից բխող կառավարության որոշում, վտանգավոր աշխատատեղեր, որտեղ որոշակի կատեգորիայի անձանց եւ հղի կանանց ուղղակի արգելվում է։ Բայց այս սահմանափակումների մեջ կան նաև այնպիսիները, որ օրինակ, եթե աշխատանքը պահանջում է որոշակի մասնագիտական գիտելիքներ եւ այլն, այս դեպքում կամավոր չի կարող ներգրավել, բայց մարդը կարող է ունենալ կոնկրետ ոլորտի ինչ-որ կրթություն, բայց չունի պրակտիկ հմտություններ, նա ուզում է անցնել հենց այդ տեսակ կազմակերպությունում պրակտիկ հմտություններ ձեռք բերելու համար, այս նախագիծը այդ հնարավորությունը նրանց համար սահմանափակում է։ Հաջորդը կամավոր գործունեության կամ աշխատանքի սուբյեկտները։ Այստեղ մենք երկու սուբյեկտի ենք առնչվում։ Եթե ՀԿ օրենքով մենք հասկանում ենք հասարակական կազմակերպությունն է սուբյեկտը եւ անձով ուզում է դառնալ կամավոր, երկու սուբյեկտ, ապա այստեղ ավելանում է նաեւ կամավորական կազմակերպությունը եւ կամավոր ներգրավող կազմակերպությունը։ Եվ օրենքի նախագծի տրամաբանությունը այն է, որ պիտի լինեն կազմակերպություններ, որոնք հավաքագրում են կամավորների, որոնց հենց առաքելություն նպատակը կամավորականության զարգացումն է, այդ դրանք կոչվում են կամավորական կազմակերպություններ։ Եվ եթե ես որպես առանձին ՀԿ ուզում եմ ունենալ կամավոր, ես պիտի դիմեմ կամավորական կազմակերպությանը, նրա հետ կնքեմ պայմանագիր եւ նրանից ներգրավեմ կամավորներ իմ կազմակերպության համար։ Չի արգելում նաեւ
որպիսի ՀԿ-ն անմիջականորեն ներգրավի կամավորների, բայց նախատեսում է նաև կամավորական կազմակերպության միջոցով պայմանագրային հիմունքներով ներգրավելու ինստիտուտը։ Իսկ այն անձիկ, ովքեր կուզենան լինել կամավոր եւ որևէ ՀԿ-ով կամ ՔՀԿ-ով չեն ուզենա անել, դա իրենք անեն որպես կամավորական նախաձեռնություն, այսինքն 3 մակարդակի կամավորական ներգրավում է նախատեսում այս նախագծով, ինչը բարդեցված ընթացակարգ է, ինչը նշանակում է, որ ամեն դեպքում ՔՀԿ-ները կամ ՀԿ-ները պետք է այդ թղթաբանությունը անցնեն։ Կամավոր աշխատանքի տեսակները կարճաժամկետ մինչև 2 ամիս ժամկետով, միջին ժամկետով 2-ից մինչև 1 տարի տևողությամբ եւ երկարաժամկետ 1 տարուց ավել տևողությամբ։ Էսթերն արդեն իր խոսքում նշեց, որ այս նախագծով նախատեսվում է, որ կամավորի հետ կամավոր աշխատանքի պայմանագիր կնքելը հենց ի սկզբանե պարտադիր է։ ՀԿ օրենքով նախատեսված է, որ եթե կամավորի աշխատանքը շաբաթական գերազանցում է 20 ժամը, նոր այդ դեպքում նրա հետ կնքվում է պայմանագիր։ Այս նախագիծը գնացել է ավելի խիստ կարգավորումների, որովհետև շաբաթական մինչև 20 ժամի դեպքում մտավախություն ունեն, որ կարող են շարունակաբար դա թաքցվել եւ չարտացոլվի։ Այսինքն հենց ՀԿ-ն որոշեց անձի ներգրավել որպես կամավոր, պիտի արդեն նրա հետ կնքի կամավոր աշխատանքի պայմանագիր։ Եթե անգամ կամավորը գալիս է կազմակերպության գրասենյակ մեկ անգամյա ակցիայի կամ մեկ միջոցառման օգնության տպագրական նյութեր տպելու կամ մի պլակատ նկարելու համար։ Մենք մեր առարկությունների մեջ դա էլ ենք նշել, այլ երկրների փորձը բերելով, որ տարբեր երկրներ ունեն ժամային տարբեր ուրեմն շեմեր, դրանից հետո նոր նախատեսվում է կնքել պայմանագիր։ Այս պահին նախարարության այդ քննարկման ընթացքում կարծես թե իրենք էլ հակառակ փորձն էին ուզում հիմնավորել, որպեսզի տեղի չունենա, ասենք, աշխատանքի շահագործում, այդ նկատառումից ելնելով։ Կամավոր աշխատանքի հիմնական ձևերն են կամավորական կազմակերպության միջոցով, սա այն է, ինչ որ նախատեսում է այս նախագիծը, կամավոր ներգրավող կազմակերպության միջոցով, ինչի մասին արդեն նշեցի, եւ անհատի կամ խմբերի կողմից իրականացվող աշխատանքները։ Կամավոր կազմակերպությունը պարտավոր է կնքել պայմանագրեր, տեսեք, այստեղ 2 մակարդակ է, եթե կազմակերպությունը կամավորական է, ինքը կնքում է պայմանագրեր կամավորի կամ կամավոր ներգրավող կազմակերպության հետ, իսկ կամավոր ներգրավող կազմակերպությունը կնքում է իր հերթին այդ կամավորական կազմակերպության հետ եւ կամավորի հետ 2 մակարդակի պայմանագրային հարաբերություններ են նախատեսված։ Եվ կնքում է կամավորի հետ, եթե ինքնուրույն է ներգրավում։ Սլայդի համար շատ ինֆորմացիա, բայց սա օրենքի նախագծից վերցրած այն պարտականություններն են, նոր պարտականություններ, որոնք կունենա կազմակերպությունը, եթե ներգրավի կամավորներ, ընդ որում ուշադրություն դարձնեք, որ բացի այն, որ ՀԿ օրենքով ՀԿ-ն ինքը հաշվետվողականության մեխանիզմներ ունի արդեն, եթե կամավոր ներգրավի, ապա երամսյակի հաշվետու ժամանակից հետո երամսյա հաշվետվություն է ներկայացնելու լիազոր մարմնին, այս պահին անկեղծ ասած չգիտենք էլ ով է լիազոր մարմինը։ Մենք այդ հարցը սոցապին չտվեցինք, մի փոքր հանդիպան մասին կասեմ, որովհետև կարող է այս պահին ասեն սոցապն է, ոնց որ ՀԿ օրենքը, վերջի պահին պարզվի նորից ՊԵԿ-ն է, ուղղակի օրենքում գրված է լիազոր մարմին, բայց անկախ նրանից ՀԿ-ն կունենա կամավոր թե չէ, ինքը այսպես թե այնպես հաշվետվություն ներկայացնող է, հետևաբար ամեն տարի ներկայացնել փետրվարի 15-ին հաշվետվությունը, սա կրկնակի հաշվետվողականության մեխանիզմ է։ Այսինքն եթե ես կամավոր եմ ներգրավում, ոչ միայն կամավորների հաշվառում վարում եմ անում, այլև ընդհանրապես իմ գործունեության հաշվետվությունն եմ հրապարակում եւ ներկայացնում եմ լիազոր մարմնին։ Մի խնդիր էլ կա արխիվացնելու հետ կապված, սա թերևս տեխնիկական էր, չգիտեմ, միակ բան էր երևի, որ նախարարությունը պատրաստակամ էր ընդունել հանել, կարգավորումների մեջ այնքան են հեռացել, խորացել, որ կամավորների հաշվառման, նրանց հետ կնքված պայմանագրերի հետ կապված թղթաբանությունը նախատեսվում է պահել, արխիվացնել արխիվային օրենքի համաձայն։ Բայց մեր առարկությունը այն էր, որ արխիվային գործի մասին օրենքը ընդհանրապես ոչ պետական կազմակերպություններին չի վերաբերում,
Աշխատողների անձնական գործերն անգամ ոչ առևտրային ոչ պետական կազմակերպությունները չեն ներկայացնում պետական արխիվ, այդ դեպքում ինչու կամավորների հետ կապված այսքան խիստ կարգավորումներ, այսքան փաստաթղթային լրացուցիչ ծանրաբեռնվածություն ՀԿ-ներին, այս գնացել եմ առաջ, ինչ որտեղ։ Գուցե քննարկումների ընթացքում սա դուրս կհանեն, որովհետև երևի ակնհայտ էր, որ ինքը գեր կարգավորում էր տալիս։ Հաշվառումը կամավորների հաշվառման մատյան, սա պիտի պահեն բոլոր այն կազմակերպությունները, կամավոր ներգրավող լինեն, թե կամավորական կազմակերպություն, որտեղ ըստ էության հաշվառման մատյանի բովանդակությունը ամբողջությամբ կրկնում է այդ կամավոր աշխատանքի պայմանագրի բովանդակությանը։ Այսինքն նույն ինֆորմացիան, եթե լցնում ենք այդ կամավոր աշխատանքի պայմանագրի մեջ, նույն ինֆորմացիան, նույն գրաֆաներով ինքը ուզում է, որ տեսնի կամավորների հաշվառման մատյանում։ Մենք գտնում ենք, որ դա կրկնաբանություն է, ավելորդություն է, եթե հաշվառման մատյան, մենք պիտի իմանանք ինչ որ ժամանակահատվածում կոնկրետ անձը եղել է տվյալ կազմակերպությունը որպես կամավոր։ Եվ այդ ինֆորմացիան պետք է ուղարկվի լիազոր մարմնին, որովհետև լիազոր մարմինը դրա հիման վրա կազմում է կամավորների շտեմարան։ Սա լիազոր մարմնի հիմնական ֆունկցիան է, ըստ էության այդ շտեմարանի կազմումը եւ վարումը, որպեսզի ինքը որպես պետական լիազոր մարմին ունենա ամբողջական բազա երկրում գործող կամավորական կազմակերպությունների եւ անձանց մասին, ովքեր որպես կամավոր ներգրաված են եւ պաշտոնական տեղեկատվությունը, թե որ կազմակերպությունում ովքեր են կամավոր ներգրաված, այլևս ոչ թե կազմակերպությունները կտան բնութագրի կամ տեղեկանքի տեսքով, այլ դա կլինի լիազոր մարմնի օրենսդրական գործառույթը, պարտականությունը այդ տեղեկանքները տրամադրելու։ Հա, այստեղ ուրիշ ոչինչ չունենք, շնորհակալության ընթացքում ասեմ հետևյալը, որ նախագծի հեղինակ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունն էր, մեր հանդիպումը փոխնախարարի հետ էր, որը փորձեց հիմնավորել, որ օրենսդրական բացը խանգարում է կամավորականության ինստիտուտի զարգացմանը, ընդունում ենք, որ բացը խանգարում է, եւ քանի որ ժամկետները շատ սեղմ են, մինչեւ հոկտեմբերի 1-ը իրենք պիտի նախագիծը ներկայացնեն կառավարություն։ Հոկտեմբերի 25 կառավարությունը պիտի հաստատի, բայց հոկտեմբերի 1-ին պիտի ներկայացնեն, մեզ վրա գոնե վերջնաժամկետ դրեցին այս ուրբաթ ներկայացնել առաջարկություններ նախագծի վերաբերյալ։ Մենք արդեն ոչ թե 5 կետանոց, այլ երևի բոլոր հոդվածների հետ կապված առաջարկներ պիտի ներկայացնենք, գոնե իրենց այդ բանավոր խոսքով հանձնարարական ունենք, հանձնարարական էլի, մի խոսքով սխալ բառ օգտագործեցի, ամսի 28-ին մենք ստանձնեցինք այդ պարտավորությունը, որ այո, մենք մեր դիտարկումները կուղարկենք, մենք ասելով նկատի ունենք Transparency-ին, այն կազմակերպությունները, ովքեր ստորագրել էին առաջին նամակը եւ բոլոր նրանք, ովքեր ունեն առաջարկությունների դիտողություններ, հիմա կարող եք ընդունել որպես համագործակցության առաջարկ, կարող եք կամ անձամբ ներկայացնել փոխնախարարին կամ նախարարության հասցեին կամ կարող եք մեր միջոցով, ինչի արդյունքում իրենք մեր առաջարկները կդնեն ուղղակի բլայն հանրային քննարկման եւ ես հույս ունեմ, որ այդ քննարկումների արդյունքում մենք այդ ավելորդ կարգավորումներից ու անհիմն բաներից այդ ողջևորվել են կարգավորումներով դրանից կհրաժարվենք, ունենանք ավելի մեզ համար գոնե մի փոքր շահավետ նախագիծ։ Թեևս այսքանը շնորհակալություն, եթե հարցեր կան, խնդրեմ։ Միայն լրացնեմ, հա, լավ լայն էր այսօրվա հանդիպման, որ մենք մոտավորապես հասկացանք, որ նախարարությունը բաց է քննարկման համար, իրենք չեն համարում, որ իրենք ամեն ինչում ճիշտ են, համաձայն են, որ իրենք փորձել են գերկարգավորել միգուցե որոշ հարցեր եւ պատրաստ են քննարկման, պատրաստ են ՀԿ-ներից առաջարկություններ ընդունելու եւ նույնիսկ համատեղ աշխատելու եւ խոստացան նաև, որ իրենք կկազմակերպեն քննարկում, չեմ կարող ասել դա երբ կլինի, բայց իրենք խնդրում են հնարավորինս շուտ առաջարկություններ ներկայացնել, որի հիման վրա իրենք կլրամշակեն օրենքը եւ նոր հետո միայն լրամշակված կներկայացնեն կառավարություն։ Ու այստեղ արդեն մեր ու ձեր ջանքերից է երևի կախված, թե ինչպիսին կլինի ապագա օրենքը
եւ որքանով այն իրականում կնպաստի կամավորության։ Դրա համար կառաջարկեի, որ ովքեր չեն նայեն եւ միգուցե առանձին թեկուզ առաջարկություններով հանդես գան, որպեսզի տեսնեն, որ կա շահագրգռվածություն հասարակական կազմակերպությունների մոտ եւ ավելի լսելի լինի մեր ձայնը։ Խնդրեմ դուք հետո գնեք որ այսպես դուք հետո Արսենը հետո չէ դուք հետո Արսենը հետո Ստացվում է այնպես որ սա ինձ համար մեզ համար մեր կազմակերպության համար շատ ցավագին ոչ թե ցավագին այլ անմիջական վերաբերում է մեզ եւ դրա համար երևի արդեն պետք է մենք էլ կարգավորենք մեր գործունեությունը այդ տեսակետից մի հատ ներկանամ ուրեմն Սպիտակի շողեր մանկապատանեկան կենտրոնը, որը վաղուց գործուն է եւ քանի որ պրոբլեմը հասարակական կազմակերպությունը դա ֆինանսավորման շատ հեղեղուկ, այսինքն ոչ կարգավորող process է, հիմնականում մենք գործունեությունը ծավալում ենք կամավորական սկզբունքներով, այսպես ասած, բայց կամավորական ասելով հստակորեն մեզ մոտ գործում է նախակրթարան, որը իհարկե սեզոնային բնույթ է կրում, բայց ասենք թե տարվա մեջ 5-6 ամսա երկարությամբ։ Եվ դա մինչև հիմա մենք որպես կամավորական աշխատանք ենք ձևակերպել, մասնագետները բավականին հմուտ են, կրթություն ունեն եւ վերապատրաստվել են, բայց դուք ասում եք կա կամավորական մի քանի ձև եւ երկարաժամկետ կա։ Երկարաժամկետի երկարությունը ինչքան կարող է լինել։ Մեկից ավել եւ անվերջ։ Ուրեմն կարող է դա լինի ուղղակի կամավոր աշխատանք առանց այդ ժամանակ կամավոր աշխատանքը, կամավորական աշխատանքը կարող է աշխատանքային ստաժ ունենա, վերջին հաշվով այդ մարդիկ նվիրված աշխատում են եւ աստորեն դա դարձել է իրենց պրոֆեսիան եւ միգուցե եկել է մոմենտը, որ մենք արդեն նրանց պետք է տանք հենց այս ձեռնարկատիրական բանի կարգավիճակ գործունեության եւ դա դառնա արդեն գործունեություն ըստ մասնագիտության եւ արդեն հարկվի եւ արդեն դրսևորվի ինչ-որ ավելի բանը ֆինանսավորում հետապնդի ավելի հստակ, որպեսզի այդ մարդիկ կարողանան վճարվել եւ այսքան բան եւ մի բան էլ, հա, դուք ասեցիք, որ կամավորները իրավունք չունեն ձեռնարկատիրական աշխատանքի, բայց մյուս կողմից էլ ասեցիք, որ եթե կամավոր աշխատում է, այնուամենայնիվ նա կարող է խրախուսվել ֆինանսապես, սոցիալապես։ Այստեղ մի քիչ անախրանիզմ ես տեսա, խնդրում եմ։ Շատ լավ։ Իմ անունը Շողիկ Ամիրխանյան։ Տիկին Ամիրխանյան, ձեր առաջի հարցի հետ կապված, եթե նախակրթանում տարիներ շարունակ կամավորականության հիմունքներով մարդը աշխատում է, միևնույն է դա նրա համար, եթե գործունեությունը կամավորականություն է կոչվում, դա չի կարող նրա համար դիտվել աշխատանքային ստաժ, որովհետև նա ձևակերպված աշխատող չէ որպես այդպիսին, նրա համար դուք վճարումներ չեք անում աշխատավարձի տեսքով եւ եկամտային հարկի տեսքով, հետեւաբար որևէ կերպ դա չի կարող դիտվել որպես աշխատանքային ստաժ։ Եվ հիմա, երբ որ այս նախագիծն էլ շրջանառության մեջ դրվածը կա, ելի չի նշանակում, որ դրանից հետո ով աշխատեց որպես կամավոր աշխատանքային պայմանագրով կամավոր, նրա համար դա կդիտվի որպես աշխատանքային ստաժ։ Ընդհանրապես Այս դեպքում նա ընդհանրապես կդիտվի որպես տվյալ բնագավառում փորձառություն ունեցող անձ, բայց ոչ աշխատանքային ստաժով։ Ինչ վերաբերում է վարձատրությանը, կամավոր աշխատանքի հետ կապված, եթե անձը փաստացի ծախս է կատարում, ապա կազմակերպությունը պարտավոր է այդ ծախսը փոխհատուցել, որովհետև նախորդն էլ իր խոսքում այդ մասին ասաց, բայց այդ փոխհատուցման գումարը այս պահի օրենսդրությամբ ենթակա է հարկման։
Այսինքն եթե աշխատողը տրանսպորտացիոն ծախս է կատարել այդ գործունեության համար, տրանսպորտացիոն ծախսը ենթակա է փոխհատուցման, բայց այդ գումարը ենթակա է հարկման։ Այս պահին մենք նաև մի խումբ ունենք ՊԵԿ-ի հետ քննարկում ենք այդ փոխհատուցումները նվազեցվող եկամուտ ճանաչելու համար։ Եվ խրախուսում կամ նրան ոգևորել, ուրիշ ինչ տերմին ասացիք չենք հիշում, բայց ամենևին պարտադիր չէ, որ դա լինի դրամական տեսքով։ Բարեգործության մասին օրենքն էլ է սահմանում, եթե տարվա ընթացքում ինչ-որ ժամից ավել նա արել է կամավորական աշխատանք, կարող են տալ տարվա պատվավոր կամավոր կամ ինչ կամավոր, չգիտեմ ինչ կամավոր կոչումներ կարող են տալ, իսկ խրախուսումը կարող են նաև դրամական պարգևի ձևով, որը ամենևին չի նշանակում աշխատանքի դիմաց վարձատրություն։ Պարգևատրումը չի հարկվում այս մասով, բայց եթե դա տրամադրվի այլ ձևով կհարկվի։ Պարգևատրումը ոչ։ Հաջորդը ես այս կներեք ձեր անունը չգիտեմ։ Ես կարևոր շատ հարցերի մասին է հարցը գնում, ուղղակի ակնառու նպատակը չտեսա այս օրենքի շատ ինչն այս դրա կամավորությունը բոլոր հայերը հասկանում են, բոլորը լավ գիտեն։ Կամավորությունը ինստիտուտ կա առանց մեծ ջանքեր գործադրելու։ Կա, այսօր էլ կա, գործում առանց այդ օրենքի եւ շատ լավ։ Հասարակական կազմակերպությունները եւ տնտեսները բոլոր գիտակցում են։ Եթե սա հստակ ինչ-որ շրջանակների մեջ օրենքով կարգավորում եւ այլն, լիազոր մարմինը նպատակ ունի ազդեցություններ ավելացնել, առանց այն էլ ծանր, այսպես պայմաններում աշխատող քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համար, ուրեմն ինչ ստեղծված այս իրավիճակում մենք պետք է աշխատենք գոնե այն ավելնորդ կրկնակի բարդություններ առաջացնող, եթե ամբողջովին հնարավոր չէ այս օրենքը մի կողմ դնել, հիմա դրա ժամանակը չի, ընդհանրապես։ Այսինքն ինչ են ուզում ասել, որ մի կողմից տեսեք քաղաքացիական հասարակական կազմակերպություններին տալիս են ինչ-որ մի առևտրային բաներ գործունեություն իրականացնելու նպատակ, մյուս կողմից ապտակում են, որ գիտեք մեր ազդեցության տակ պետքա դուք լինեք։ Այս սա գիտեք հասարակությունը շատ դժվար անկալելու, առանձնապես նաև հասկացող մարդիկ եւ մենք։ Մի կողմ պետքա դնել այդ երկակի բարդություններ առաջացնող sense թե նենց չի աշխատելու սա։ Այդ լծակները, որ նրանք փորձում են դնել մեր վրա ազդեցության լծակներ, այսինքն մի աշխատեք, բայց այս պետությանը առաջին հերթին պետքա քաղաքացիական հասարակության ուժեղ կայացած ինստիտուտ ստեղծել։ Եթե մենք մտածում ենք այս երկրի եւ պետության մասին, սա է հիմա մեզ պետք։ Մեզ ավելնորդ վերահսկողության լծակներ պետք չեն։ Այսքան է իսկ ասել։ Շնորհակալություն, դա հարց չէր երևի դիտարկում էր, ուղղակի ասեմ, ինչքան էլ որ մենք ընկալում ենք ինստիտուտը իրականության մեջ, մենք չունենք ինստիտուտի օրենսդրական ձևակերպումը, եւ եթե մենք դա ունենք հասարակական կազմակերպության մասին օրենքով, հիմնադրամներն օրինակ չունեն կամավորի վերաբերյալ որևէ կարգավորում, եւ կա ռիսկ, որ հիմնադրամը կամավոր ներգրավելով կարող է նրա մոտ կամավորը որակվել որպես թաքնված աշխատուժ։ Պիտի ուրեմն կարգավորումները լինեն հնարավորինս պարզեցված, բայց ամբողջ դաշտը ծածկելով։ Թերևս սա պիտի լինի նրա հիմնական նպատակը։ Խնդրեմ։ Ներողություն, Արսենը, հետո դուք ավելի ուշ եք խնդրել։ Բարև ձեզ, Արսեն Ստեփանյան, ես հայկական բարեգործական ընդհանրությունում եմ աշխատում եւ իմ ինչ որ կներկայացնեմ իմ անձնական կարծիքն է այստեղ, ոչ թե կազմակերպության դեռ։ Առաջին հերթին իմ կարծիքով այս նախագիծը ուղղված է սահմանափակելու միավորների ազատությունը, սոցիալ-նախարարությունը կոնկրետ նպատակային, թիրախային որոշել է սահմանափակել ուրեմն Հայաստանի Հանրապետության նոր կառավարությունը իր նախաձեռնությամբ, չգիտեմ ով է հեղինակով, սահմանափակում են միավորումների ազատությունը Հայաստանի Հանրապետությունում եւ ստեղծում են հավելյալ լծակներ հասարակական կազմակերպությունների ոչ առևտրային քաղաքացիական հասարակության միավորումների գործունեության մեջ ուղղակիորեն խառնվելու եւ որոշումներ կայացնելու համար։ Մնա միայն սահմանեն թե Վարշավիրանոցում մի 4 տեսակի մազերի կտրված գրեն, ես գնամ Վարշավիրանոց, որոշեմ որ տեսակն եմ ընտրում։ Այդ դրանից ավել խառնվել կազմակերպության անկախ ոչ պետական կազմակերպության ներքին կյանքին
այսպիսի նախաձեռնությամբ հնարավոր չի պատկերացնել։ Ես դեժավյու եմ ապրում 2005-ին լոբիստական գործունեության մասին օրենք արեցին, 5 տարի փորձում ենք վերականգնենք 2009-ին են 13 թերթ գրել էին, թե ոնց պետք է ՀԿ սեկտորը կանոնակարգվի, մինչև հետմահու եղավ ու նոր նախաձեռնություն եղավ, հիմա էլ էս հերթական ուրեմն սահմանափակող եւ ճնշող մեխանիզմն է ստեղծվել։ Երկրորդը երևի հարց է, բայց ռետորիկ, ոնց որ հռետորական հարց է, պատասխան չեմ ակնկալում։ Ես չեմ հասկանում ինչու է այսօր Transparency International-ը ներկայացնում ուրեմն սոցիալ նախարարության նախաձեռնությունը ու մի կողմից էլ ստացվեց, որ մենք հարցեր ենք տալիս ձեզ, դուք մեկնաբանում եք այդ նախաձեռնությունը, ուզում եք դուք կարող եք ոնց որ ձեր դիրքորոշումը ներկայացնել, որը մասամբ ներկայացնում եք նախագծի մեջ, բայց այս դերերի ոնց որ խախտում կա, եթե սոցիալն է ուզում հասարակության հետ խոսա, թող իրանք գան, խոսան, եթե չեն գալու խոսան այդ վեբսայթում դնելու են ու գաղտնի սպասեն, թե ամսի 25-ը երբ է գալու, որ կնոպկա սխմեն, էլի հետ են գնում են հին պատմությանը։ Արեք հստակ հասկանանք ով ինչ դեր ունի այստեղ, ինչա անում։ Նախագծի մասին երկու խոսք ասեմ, շատ հետաքրքիր կարդալ հիմնավորումը։ Գրված էր բազմաթիվ քննարկումների արդյունքում եկել ենք եզրակացության, որ այսպիսի կանոնակարգման կարիք չկա, սակայն որոշել ենք անել այս կանոնակարգումը։ Ժողովուրդ, մենք ինչ ենք անում ստե, սոցիալը զբաղմունք չունի էլ, որ եկել է կանոնակարգելու ոլորտ չի մնացել, որ եկել է սոցիալը կանոնակարգի, հիմա էլ դուք էլ փորձում եք իրանց ներկայացնել, թե գիտեք կարիքը կա։ Հա, հավանաբար կարիքը կա, բայց արեք այսպես նայենք իրավիճակին։ Կարիքը լինում է, երբ որ կա դրա խնդրումը։ Խնդրում եմ մի հոգի ձեռք բարձրացնի, ով որ կամավորի խտրականությանը ենթարկել, ճնշել է, սահմանափակել է, տրաֆիկինգ է ենթարկել այդ կամավորի։ Ձեզանից ով է կամավորներին սահմանափակել, այնց որ խնդրեմ ունենք, վիճակագրություն ունենք, թիվ կա դրա տակ դրված, որ գիտեք խնդրեմ կա։ Հո բանը չենք, այն Գիկոսի մահը չենք Հովհաննես Թումանյանի, երեխան հələ չի ծնվել, բայց մտածում եք հնարավոր ռիսկ կա ապագայում, ապա բերեք կանոնակարգեն։ Իսկապես, ինչով եք մենք զբաղված այստեղ, որ բան ենք անում, հնարավոր է, որ ռիսկ լինի, բերեք կանոնակարգի, որ կարող է մի հատ կամավորի ինչ-որ մեկը, հա, եղավ այդ ռիսկը, բոլորը տեսակ, ապրիլ ամսին ավտոբուսի վրա են կամավորների վրա ընկավ բանը, դրոնը ընկավ, մի անգամից Սիսիանի կամավորները մահացան բոլոր 10 քանի հոգի էին, բոլորը տեսակ։ Հիմա ես մտածում եմ հետ այդ մարդիկ, որ գնացել էին, պետք է պայմանագիր ստորագրեին, այդ պայմանագիրը որ ստորագրեին, հանկարծ չէին մահանա ու բանը դրա համար են, հա, կանոնակարգումը իրականացնում մեր մոտ։ Ես այստեղ էլ չեմ ասում են 11 ոլորտ են, որ գրել են 5%-ը պետք է լինի բանի 5%-ը կազմակերպության կարող է կամավոր ունենալ, այսինքն մի հատ կամավոր ունենալ համար 28 աշխատող պետք է ունենամ, որ կարողանամ նոր մի հատ կամավոր ունենամ, կամ են տուժերի ու տուգանքների երկար ցանկը, որ գրել են։ Որ որ գումար ունենա կազմակերպությունը տուգանք վճարելու, հենան չի կամավոր վճար բանանում, կբերի աշխատող կդարձեն իր կազմակերպության համար։ Ինչի մասն ենք խոսում ստեղ։ Այս նախաձեռնությունը ոտից գլուխ, առաջին տառից սկսած ինչ սահմանում քննարկել։ Քննարկենք սահմանում, հիմի որ լավ սահմանում չլինի, կամավոր չենք կարող լինենք, ինչ վատ կամավորություն ենք անում, որ Էլ չեմ ասում, որ ասենք շատ պարզ երևում են մարդու իրավունքների մասը չկար մեջ ու բազմաթիվ տարբեր թեմաներ, շատ սիրուն հանված էր այդ կամավորության 11 հնարավոր ոլորտներից։ Խնդրեմ ընտրեք, որ մենյու են տալիս, սա ինձ կամավորության, որ ոլորտում կարող եմ լինեմ, ինչքան խորը կարող եմ լինեմ, հələ մի հատ էլ լիազոր մարմինը որոշենք ով է, գաստուգի չէ, այս նախագիծը պետքա ոչ էլ քննարկվի, չպետք է լինի քննարկում այնպեսին Եթե մենք որպես քաղաքացիական հասարակության միավորներ հիմա սկսենք հոդվածների մեջ խառնվել եւ առաջարկություններ ներկայացնել հոդվածների մասին, երբ որ այդ նախագծի մեջ գրած է հիմնավորման մեջ գրած է քննարկումների արդյունքում բարձվել է կարիք չկա, բայց արեք նախագծան անենք, կանոնակարգենք, ապա մենք կհայտնվենք այն հորձանուտում, որ այն մի փոքր շահավետը կլինի մեր ցանկալի լուծումը։ Այս տարբերակ չի, առաջ շարժվելու հետագա քայլը իմ առաջարկությունը կլինի որևիցե կազմակերպություն նախաձեռնություն ստանձնի, մի հատ ներկայացնի, հայտարարություն պատրաստի, որ այս նախաձեռնությունը չի արվել քաղաքացիական հասարակության պահանջներից ելնելով, միտված չի խրախուսել, այլ նպատակ ունի սահմանափակել ջատագովությունը, եթե ուզում եք իսկապես քննարկում բովանդակային, բերեք տեսնենք որոնք են խնդիրները, ով ինչ խնդիրն է ունեցել, դրա հիման վրա հայեցակարգ սարքենք, այդ հայեցակարգով քննարկում անցնենք։ Այս կլինի ճիշտ քայլերի հաջորդականություն։ Եթե ոչ մի կամավոր չգտնվի այստեղ այդ նախնական տեքստը ուրեմն մշակելու, ես սիրով կանեմ, բայց եթե լինի ինչ-որ մեկը հատկապես իրավաբանական կրթությամբ, որ ուրեմն պատրաստ է նման նախաձեռնությամբ ու համաձայն է այս տրամաբանությանը,
ապա ես կառաջարկեմ այսպես առաջարժվենք, ոչ թե քննարկենք հոդված 4-ում սահմանման մեջ է ինչ բաներ գրված, ինչ մոտեցումներ ներկայացված։ Շատ շնորհակալություն, կներեք մի քիչ երկար։ Հա, մի քիչ էմոցիոնալ ելույթ էր, բայց կարծիքեր ապրելու իրավունք ունի։ Եթե սահմանումը չխոսենք, որ վատ է ձևակերպումը եւ մյուս դրույթում էլ չտեսնեինք 5% եւ այլն աշխատակազմի, ապա չէինք ասի, որ նախագիծը վատն է։ Կա երկու մոտեցում, ընդհանրապես բոյկոտել ասել, որ նախագծի շուրջ որևէ քննարկում չլինի, կամ մյուս մոտեցում, եթե կա նախագիծ, փորձենք նախագիծը լավացնել։ Երկու տեսակետի շուրջ կարելի է։ Եթե հայտարարության տեքստը դուք կազմեք, իրավաբանները հաճույքով դրա վրայից կանցնեն, կնայեն տեքստը։ Ինչ վերաբերում է մեր առաքելությանը, քանի որ մեր էքսպերտների այդ երկու ձեռնարկը, որ ձեր ձեռքի տակ է, ձեռնարկատիրական գործունեությունը, ՀԿ-ների եւ կամավոր գործունեությունը, դրա ներկայացումներ նախատեսված, ու քանի որ այս ընթացքում արդեն հանրային քննարկման դրել եւ ավարտվել էր կամավորության մասին նոր օրենքի նախագիծը, նպատակահարմար գտանք լսարանին, որը կհավաքվեր այս երկու հարցի շուրջ, տեղեկացնել նաև օրինագծի վերաբերյալ։ Եթե բոլորը տեղյակ եք այդ օրինագծից, կներեք կրկնաբանության համար, եթե տեղյակ չէիք, ընդունեք գիտություն, որ կա նման նախագիծ եւ Transparency-ն ունի բացասական վերաբերմունք այդ նախագծի վերաբերյալ, որում տեսել է բազմաթիվ խնդիրներ։ Մենք ընդհանրապես ներկայացրեցինք այն քայլերն ու գործողությունները, ինչ արել ենք մենք մեր կազմակերպության փոքր հնարավորությունների սահմաններում, հանդիպելով, փորձելով ասել, որ նախագիծը վատն է։ Ոչ պատվիրակված ենք սոցիալնախարարությունից այստեղ նախագիծ գովաբանելու, ոչ պատվիրակված ենք որևէ մեկի կողմից։ Մենք անում ենք այն, ինչը գտնում ենք անհրաժեշտ, որ հետո չասենք, որ ձեռքներս ծալած նստեցինք եւ անցավ մի նախագիծ, որից բոլորս ունենք դժգոհություն։ Թերևս այսքանը, չգիտեմ, երևի պատասխան չէր ակնկալում ելույթը։ Բայց ես կուզենայի ավելացնել, որ այն մտահոգությունները, որ հնչեցրեցիք, միգուցե ճիշտ կլիներ, թեկուզ ձեր առանձին ձեր անունից կամ միգուցե մի խումբ հավաքվի, այդ նույն մտահոգությունները փոխանցեիք հենց սոցիալ նախարարությանը։ Կարծում եմ այդպես ավելի ճիշտ կներ, որտեղ այս դահլիճային ելույթները բնականաբար իրենք չեն լսում եւ իրենց պետքա գրավոր ձևով այդ ամեն ինչը ներկայացնել։ Ու մի հատ էլ հարց եմ ես ուզում տամ։ Ինչ է կարծում առհասարակ կամավորական գործունեությունը օրինակ պետական համակարգում կամ հիմնադրամներում դա պետք է որևէ ձևով կարգավորվի, չեմ ասում առանձին օրենքով, բայց որոշ դրույթների անհրաժեշտություն կա, թե չկա, սրանից պետք է ելնել, այսինքն իրանց իմ համար, անձամբ իմ համար միակ արգումենտը երևի կամ ամենահիմնավոր միգուցե արգումենտը ինչու պետք է կարգավորվի, որտեղ իսկապես ՀԿ սեկտորից դուրս կամավորական աշխատանքը կարգավորված չի բարեգործականից դուրս։ Հիմա դուք կարծում եք, որ առհասարակ պետք չէ, այսինքն հիմնադրամների համար պետք չի, պետականների կամ ՊՕԱԿ-ների համար պետք չի, թե պետք է ուղղակի օրենքը լավը չի։ Մի հատ այս կոնցեպտուալ հարցի շուրջ երևի պետք է ընդհանուր համաձայնության գալ, հետո քարկոծել, որտեղ եթե պետք է այդպիսի օրենք, ապա իմաստ ունի այնպես անել, որ օրենքը նորմալ լինի, ոչ թե պարզապես հակառակվել ու ասել, որ բոյկոտում ենք ու չենք մասնակցում։ Շնորհակալություն հարցի համար, եթե ուզում եք ասեմ, որ իմ ելույթը այդպես դահլիճային չէր, ես արդեն մի հատ Civilnet-ով ինտերվյու եմ տվել այս թեմայով եւ իդրաֆտով էլ նախաձեռնություն են, իրանք հակառակ կողմն էին։ Մի կողմը ես էի, մյուս կողմը սոցիալնախարարության բաներ, երկու կողմանի բաներ, այսինքն ոնց որ դժվար թե չտեսնեն, որովհետեւ իրանք ընդդեմ են։ Մյուս մասը ես այդ իդրաֆտի մեջ որ տեսա նախաձեռնությունը, այնտեղ են քվեարկելու տեղ կար եւ գրավոր առաջարկ ներկայացնել։ Իհարկե իմ առաջարկը տենց էլ չերևաց այդ առաջարկությունների բաժնում, բայց երևի կերևա։ Սակայն ես մենակ չեմ կարողանալու շատ բան փոխել։ Այսինքն, եթե ուզում եք, այս դահլիճում ելույթ ունենալու տարբերակներից մեկը դա է, որ եթե ով որ ուզում է համաձայն է մոտեցման հետ կամ ձևավորենք միասնական մոտեցում, փորձենք միասին անենք, հա, իմ մենակ արածը, ձեր մենակ արածը, ոչ մեկի մենակ արածը ոչ մի արդյունք չի բերելու։ Դրա համար հավաքվել ենք այսօր։ Ես էլ եմ դեմ քվեարկել իդրաֆտում այդ նախագծի, բայց հիմա չեմ զլանում ներկայացնելու իմ մտահոգությունը, որպեսզի գտնեմ համակիրներ եւ ջանքերը միավորենք լավ նախագծի համար։ Հայաստան։ Շնորհակալություն։ Ես էլ եմ Ստեփանյան, Արսենի հետ բարեկամական կապ չունեմ, բայց նույն վրդովմունքը ունեմ, ուղղակի կփորձեմ ավելի ոչ էմոցիոնալ լինել, որովհետև կարծում եմ այս նախագծով փորձ է արված ամեն ինչը դնել շրջանակների մեջ։
փորձ է արված այնքան սպառիչ ներկայացնել նպատակներ, սկզբունքներ, իրավունքներ, պարտականություններ, այլևս տեղ չի թողել, որ այլ կամավորը, այլ գործունեություն ծավալի։ Ես ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ եւ մեր սահմանադրությամբ եւ իրավական ակտերի մասին օրենքով հստակ ասված է, որ անձին ազատ են անել այն, ինչը արգելված չի օրենքով եւ չի խախտում այլոց իրավունքները։ Այսինքն, եթե մենք փորձենք քիչ-քիչ մշակույթ ձևավորել, գուցե չգիտեմ, այս տիպի օրենքի անհրաժեշտություն չլիներ, որովհետեւ սա մերցնելու է մշակույթը, քիչ թե շատ ձևավորված մշակույթը։ Նախորդ քննարկումների ժամանակ տարիներ առաջ ես հարց եմ բարձրացրել նույն կազմակերպության ներսում հենց աշխատակազմի կողմից կամավորական աշխատանքի մասին։ Այսօր այստեղ որևէ հարց չկա, որևէ ակտար, որևէ դրույթ չկա դրա մասին։ Ստացվում է, որ կամավորական կազմակերպությունը դա մի ուրիշ բան է, այլ բոլորական ինչ-որ մի կառույց է կամ կամավորներ գրավող, հա, կազմակերպությունը։ Բայց ես որ ՀԿ եմ կամ հիմնադրամ եւ չունեմ դրամաշնորհային որևէ ծրագիր, բայց ունեմ ցանկություն եւս մի տարի աշխատել կամավորական հիմունքներով, որպեսզի էլի ծրագրեր գրեմ, էլի բերեմ ծրագրեր եւ ինքս ինձ համար ձևակերպելու եմ այ 3 ամսով, 5 ամսով, 5 օրով, 10 օրով ես կամավորական աշխատանք եմ անում իմ իսկ հիմնադրած կազմակերպության համար։ Որևէ հարց այդ մասին չկա։ Իսկապես ես էլ մի քիչ մտահոգություն ունեմ, որ եթե հանկարծ մի հատ էլ ապրիլյան դեպք լինի, ստիպված են լինելու կամավորները ոչ թե գնալու, այլ ներգրավվելու ինչ-որ կամավորական կազմակերպության միջոցով։ Վտանգներ եմ տեսնում, մանրամասն չեմ ուսումնասիրել, շնորհակալություն քննարկման համար, բայց իսկապես լավ կլինի, որ պետության ներկայացուցիչները մասնակցեն այսպիսի քննարկմանը, որովհետև հարցերը իրենց են ուղղված։ Ես գիտեմ, որ դուք էլ անհամաձայնություններ ունեք օրենքի հետ, չգիտեմ որքանով կարող եմ օգտակար լինել ինչ-որ տեղ բարձրաձայնելու կամ ինչ-որ բան գրելու, բայց իսկապես այս օրենքը այս տեսքով ամենայն դեպս կարծում եմ որևէ մեկին պետք չի։ Շնորհակալություն ինձ չթիրախավորելու համար։ Մենակ մի ճշգրտում Հայաստան ջան, այն հոդվածը, որ վկայակոչեցիք, նախկին սահմանադրության հոդվածներ, այս նոր սահմանադրությունով դա էլ են գլխի վայր շուռ տվել։ Մարդն ազատ է անելու այն, ինչը չի հակասում օրենսդրությանը, արդեն արգելվածի խոսք չկա։ Խնդրեմ դուք հետո պարոն Արիստակեսյանը։ Ներկայանալ Սարգիս Սետարյան, ռազմավարական ծրագրերի քաղաքացիական համագործակցության ցանցի նախագահ։ Ասում է, սաղ երկերը երկել էինք, սարի սմբուլ մնացել։ Հայաստանի պայմանների համար կամավորականը որն է, ես չեմ հասկանում։ ՀԿ-ն հենց ասում է, ՀԿ-ի անդամները կամավորության հիմունքներով միավորվում են եւ ստեղծում են ՀԿ եւ այլ։ Հայաստանյան ՀԿ-ների մեծ մասը ոչ թե Եվրոպայում օրինակ ՀԿ-ները պետության կողմից ստանում են որոշակի ֆինանսական միջոցներ, աշխատողներ են պահում եւ այլ եվրոպական երկրներում։ Հայաստանում ՀԿ-ների 0.0 քանի տոկոսն է, որ ինչ-որ ծրագրեր է անում, ինչ-որ ճանապարհներով, ինչ-որ աշխատողներ է պահում եւ այլ, որ կարող է եւ նաեւ կամավորներ պահի։ ՀԿ-ի անդամը կամավոր է, էլի ինչ տարբերություն։ Այ ես կամավորը ուրիշ ձևի եմ հասկանում։ Այս վերջերս Հայաստան սփյուռ 6-րդ համաժողովն էր։ Այնտեղ լիքը ջահելություն բերել էին տարբեր տեղերից, տղաներ, աղջիկներ, որոնք շատ սիրալիր մոտենում էին մարդկանց, այդ հյուրերին, մասնակիցներին եւ ասում էին, ձեզ ինչ է հարգավոր, ուղեկցում էին, տանում էին, ինչ-որ ձևի, այ դա ուրիշ բան է, ասենք 3 օր տևեց, 3 օրվա համար այդ մարդկանց բերել էին, կարան ոչ մի տեղ չձևակերպեն որպես կամավոր, ասեն գնացեք մի քանի օր այդ ձևի գործարեք, իրանք էլ հաջորդով կգնան 3 օրն ինչա, որ արտասահմանցի նշանավոր մարդկանց է տեսնում, հայկական էլիտա են տեսնում, իշտորան են տեսնում եւ այլն, ինչ ա եղել, որ թե չէ այստեղ ֆիքսել հասարակական կազմակերպությունների մեջ կամավոր բառը, ես գտնում եմ դրանից հիմարություն չկա ավելորդ, կներեք։ Բա որ ճանապարհին մի դեպք պատահի, ով է պատասխանատու այդ գնացողի ստացած վնասվածքի համար։ Այս ուղղակի հիպոթետիկ հարց կարող եք չպատասխան։ Ասում եք գնացեք 3 օր այս գործն արեք, գնացի ճանապարհին ընկնում է։ Ռիսկեր կան, որոնք պետք է գնահատել, բայց հիմա դիսկուրս չանենք, խոսքը փոխանցեմ պարոն Արիստակեսյանին։
շնորհակալություն ներկայացնելու համար, ցավում եմ, որ ուշացա, հուսով եմ, որ առաջին մասը նույնպես շնորհանդակալից է, ձեր ձեռնարկները գտան մեր հետագա աշխատանքի կազմակերպման համար։ Ուշացա, որտեղ գալիս է վարչական դատարանից եւ քննարկում ենք այն հարցը, որ հենց հիմա քննարկում ենք այստեղ կամավորության մեջ։ Ես եկամ ներկայացնեմ, թե վարչական դատարանն ինչ է, այդուհանդերձ իմ մեկնաբանությունն ներկայացնում։ Կարծում եմ, որ կամավորության մասին այս օրինագիծը շատ անհրաժեշտ է եւ պետք է։ Բայց ոչ այն ձևով, ինչպես կազմել է այդ նախագիծը, եւ ոչ այն ձևով, ինչպես ներկայացում է իբր հանրային քննարկում։ Ես տեղեկացա, որ ի դրաֆտում ներկայացված այդ նախագիծը ցավալիորեն ես չեմ նայել եւ չեմ ուզեցել նայել, որովհետեւ իմ փորձը ի դրաֆտի օրինագծերի նայելու ցույց տվեց, որ իմ բազմաթիվ առաջարկությունները, դիտողությունները չեն ներառվում ամփոփաթերթում, իսկ եթե ամփոփաթերթում ներառվում են, ապա մյուս մասերը, թե ինչ եզրակացություն եւ կարծիք ունի օրինագիծը ներկայացնող պետական կառավարման մարմինը եւ ինչ առաջարկում չի լրացվում։ Այսինքն ի դրաֆտը ձևական մի մոտեցում է դրած, չի կառավարվում եւ դա հանրային քննարկում համարել չի կարելի։ Ավելի տեսեք, հիմա քննարկվում է վիվոն, վարչական իրավունքների օրենքը, 352 էջանոց փաստաթուղթ է, որի քննարկման համար տրված է 20 օր։ Եվ դրանից հետո պետք է ասեն, տեսեք, հանրային քննարկում ենք արել, եւ հետո կառավարության որ ներկայացել այդ օրինագիծը, տակում տեղեկացել է դրա քննարկվել է ՀԿ-ների հետ։ Այսինքն պետությունը այս փորձում է պահել ձևական կողմը, հաշվի չդնելով հասարակական կարծիք։ Ոչ մի քննարկում ես հայտարարում եմ, չի կատարվում հանրային որևէ հանրային քննարկում ոչ մի կազմակերպություն չի կատարում, պարզապես դրանք ներկայացում եւ իրանց ըստ իրաց ճաշակի, ըստ իրանց գրասենյակում նստած մտածողության օրինագծեր են ստեղծում եւ փաթաթում հասարակության վրա։ Ես հայտարարում եմ, որ այս պետությունը խախտում է սահմանադրության հոդվածը, որ նա սոցիալական պետություն է։ Եվ այս պետությունը իրականացնում է հակասոցիալական քաղաքականություն։ Դա վերաբերվում է տարբեր գործառույթներ, ընդհանուր տվյալ դեպքում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից։ Հիշում եք, մի քանի տարի առաջ վերացրեցին գործազրկությունը։ Հիմա ինտենսիվ կերպով զրկում են հաշմանդամներին առաջի կարգին իջացնում երկրորդ կարգ, երկրորդ կարգին երրորդ կարգ, երրորդ կարգին ինտենսիվորեն զրկում են այդ իրավունքից։ Ակնհայտ թե նրանք հաշմանդամ։ Ավելին հիմա օրինագիծ է շրջանառվում, որ երրորդ կարգի հաշմանդամներին ընդհանրապես պետք է զրկեն նաև պետ պատվերով բուժում ստանալու համար։ Այսինքն հակասոցիալական քաղաքականություն կատարվում։ Ես այդ հարցերով որպես կամավոր, որպես ՀԿ-ի ներկայացուցիչ արդեն ունեցել մի փոխնախարար հանդիպելու։ Մի փոխարար խոսացել է, որ իրականացնի իր խոստումները, առ այսօր չի իրականացնել։ Ես վստահ չեմ, թե այն խոստումները, որ տվել է ձեզ, թե իրանք իրականացնեն։ Տվյալ դեպքում սա վերաբերում է մի հարցի նաև քննարկման թեման չի, ես սա ասեմ ու կանդրադառնամ հայտարարության տեքստը մոմիջին։ Ես վարչական դատարանում էի հասարակական կազմակերպությունների մասին օրենքի 16-րդ հոդվածի առաջին մասի 7-րդ կետի համաձայն, որ ՀԿ-ն իրավունք ունի իր շահառուների ներկայացնելու դատարանը։ Բայց հայցից մերժվել է, չի ընդունվել ինչու համար, որովհետև առաջին մասից հետո կա երկրորդ մաս, որ պետք է ՀԿ-ն իր շահառուի դիմի միայն բնապահպանական հարցերով, այն էր որ իր կանոնադրության մեջ առաքելություն գրած լինի, այն էր որ 2 տարի դրան այդպիսի գործունեություն ծնի։ Այսինքն ՀԿ-ին, այսինքն նույն օրենքի երկու մասերը իրար հակասում են եւ ՀԿ-ին զրկում են իրավունքից իր շահառուի շահերը պաշտպանելու։ Դա սարսափելի բառ է եւ պետք է սա այս մասում նույնպես վերանել։ Հիմա հայտարարության մասին։ Ես համամիտ եմ պարոն Ստեփանյանի հնչեցրած մեջ։ Կարծում եմ պետք է հայտարարություն կազմենք մենք հիմա, որ նշելով անհրաժեշտությունը կամավորության աշխատանքի կարգավորման, օրենսդրական կարգավորման, համարում ենք, որ շրջանառող նրա օրինագիծը պատշաճ կերպով չի անցել հանրային քննարկում ՀԿ-ների մեջ, չի ներկայացում ՀԿ-ների շահերը եւ նրանց տեսակետները, հակա սոցիալական, հակա իրավական իր կարգավորումներով, որոնք որոգայթներ են պարունակում իրաց մեջ, մեկ անգամ եւս խեղճացնելու կամավորությունը հասարակական գործունեությունը։
այդ բովանդակության հայտարարությունը մատնում ես կմիանում եմ այդպիսի հայտարարությունը կարող եք աշխատել։ Շնորհակալություն։ Հարցեր ավարտություններ, վերջին զինած փոքրիկ հարցեր կա, եթե կարելի է։ Ամեն դեպքում ով է մեր դատավորը, այսինքն ով պետք է գաստուգի կամ ում ենք մենք ենթակ հաշվետու կամավորությունը արեցինք, չարեցինք, այսինքն ուզում ենք իմանանք ով է վերջին հաշվով մի օր գալու մեր դուռը թակելու, ասի մենք եկել ենք ձեզ ստուգենք, խնդրեմ բա, մենք էլ իմանանք էլի ասուձի քտո էլի։ Այս պահին չգիտենք, օրենքում գրված է լիազոր մարմին, ով կլինի լիազոր մարմինը չգիտենք։ Հայձը մերկա բարեգործական հիմնադրամ։ Այսքան գլոբալ հարցադրումներից հետո ես շատ ռեալ երկու հարց ունեմ, ուղղակի ձեռնարկի հետ կապված։ Դեռ ինչ-որ տերմին կա, կամավորական գործունեության ֆորմալ, ոչ ֆորմալ կամ անֆորմալ։ Այս հայրենի բանա, կազուսա, թե սրանք տարբեր տեսակներ են։ Տեսակներ, չէ։ Որ կոնտեքստում։ Ինչ է կամավորությունը պարագրաֆի մեջ։ Ֆորմալ, տեսեք, ասում է, կասեք բաժինը։ Եթե անկեղծ մեր թարգմանությունը շատ ուշ է եղել, մենք չենք հասցրել վրայով անցնել ու լավ մշակել, հնարավոր է, որ թարգմանության խնդիր է։ Մենք մի հատ անպայման կնայենք նոր վերջնական տարբերակ, շնորհակալություն ուշադրություն հրավիրելու համար, մենք կնայենք նոր կտեղադրենք մեր կայքում վերջնական տարբերակը, լավ։ Շնորհակալություն։ Երկրորդ էլի սկզբունքային այս անգամ հարց, այստեղ խոսվում է այն մասին, որ վերահսկողությունը պիտի անցնի անգամ տեղեկանքներ տալու, չէ՞, որոշակի ինչ-որ ժամանակ լրացնելուց հետո պիտի անցնի որոշակի լիազորված մարմնի եւ այլն։ Առհասարակ այդ տեղեկանքների փիլիսոփայական իմաստ է ինստիտուտը կամավորական գործունեության դեպքում ինձ թվում է խաթարում է փիլիսոփայությունը ամբողջ գաղափարը։ Սա իմ անձնական կարծիքն է, ես շատ մեծ փորձ ունեմ կամավորների հետ աշխատելու եւ փորձառությունը բերում է նրան, որ բոլոր այն կամավորները, որոնք աշխատում են հանուն այդ տեղեկանքի, իրականում շահադիտական նպատակներով են աշխատում։ Նրանք, որոնց դա պետք չի, այլ դրանք են կամավորներ։ Այս ուղղակի շնորհակալություն։ Ես տեղեկանքը գուցե շատ ավելի առարկայական ընկալելու համար կենցաղային տերմին օգտագործեցի, բայց խոսքը վերաբերում է այն փաստաթղթերին, որոնք, այո, տրվում են, գիտեմ, որոնք տրվում են կազմակերպությունների կողմից այս կամ այն կամավորի վերաբերյալ, բայց ավելի արժանահավատ այլևս կդիտվեն պետական լիազոր մարմնի տված նման փաստաթղթերը։ Հայկական կարմիր խաչի ընկերություն։ Մենք ունենք 3000 գրանցված կամավորներ եւ հավատացնում եմ ձեզ, որ օրենքը շատ անհրաժեշտ է։ Մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, որ չենք կարողանում կարգավորել օրենք չլինելու պատճառով։ Ուրեմն նախագիծը մենք ներքին քննարկում ենք ունեցել մեր կազմակերպությունում եւ առաջարկություններ ենք ներկայացրել ու մեր առաջարկությունները ու նկատառումները շատ համահունչ են ձեր հնչեցածների հետ։ Հիմա չեմ ուզում հերթով բոլորին անդրադառնալ, որովհետև ժամանակը չի հերիքի, բայց եւ համարում ենք, որ ժամանակն է քիչ տրված քննարկման համար եւ ընդհանրապես համարում ենք, որ ավելի շատ բնագավառը ոչ թե կարգավորում է, այլ նեղացնում է, որ միակողմանի է ընդհանրապես մոտեցումը օրենքին, բայց ամեն դեպքում մենք շատ շահագրգռված ենք, որ օրենքը լինի ու ներկայացրել ենք մեր առաջարկները եւ պատրաստվում ենք ակտիվ մասնակցելու քննարկումներին։ Տարբեր ծրագրերի բազմապրոֆիլ էքսպերտ, մասնավորապես GSP+-ի մոնիտորինգի թիմի ղեկավար։ Ես նեղ մասնագետ չեմ այս ոլորտում։ Ուղղակի
լսելով ձեզ անկեղծ ասած չէի ուզենա որ կարծիքները անձամբ ինքս ինձ համար կարծիքները շատ բևեռանան եւ Արսենի կարծիքին եմ ինչ որտեղ համամիտ եւ մյուսների ըստ էության ուզում էի խնդրել այդ e-draft համակարգը հնարավորին չափ լավ օգտագործեք, որովհետև դա իր թերություններով հանդերձ երևի մի քանի պլատֆորմներից մեկն է, որտեղ հասարակական կազմակերպությունները, քաղաքասարակությունը կարող են իրենց կարծիքը ներկայացնել, որը չի կորչում ամեն դեպքում։ Եվ ուզում եմ ասեմ, որ դրա մասին կա նաև այդ e-draft-ի աշխատանքները կարգավորող կա կառավարության որոշում, ինձ կներեք, ես հիմա լավ չեմ հիշում, շատ արագ եմ կարդացել, ցավոք սրտի այդ e-draft-ի վրա դա տեղադրված չի։ Ես համարը հիմա կփորձեմ փոխանցել Transparency-ին, գուցե հետո իրենք փոխանցեն ձեզ, ես անգի չեմ հիշում։ Եվ այսպես է էլի խնդիրը, եթե ես չեմ սխալվում, ես հնարավոր սխալվեմ, պետք է ստուգել, ոչ մի կարծիք ներկայացված չի կորչում։ Ամփոփաթերթերում դրանք պետք է ամփոփվեն, ամփոփողը պետք է արտահայտի իր սյունյակում ինչ է արել այդ կարծիքի հետ, ընդունել է, չի ընդունել, մասնակի է ընդունել, սա փաստաթուղթ է, այս փաստաթուղթը չպետք է կորչի։ Ի հավելումն ուզում եմ ասեմ, որ այդ e-draft-ը իրավական ակտերի հասարակական քննարկումներ անցկացնելու նպատակով հարթակ է, որը ստեղծվել է նաև Եվրամիության պնդմամբ եւ օժանդակությամբ։ Ըստ էության սա դեռևս ռեֆորմ է, որը դեռևս ընթանում է։ Այսինքն եթե կան այնտեղ թերություններ, այսօր կան համաձայնագրեր Հայաստանի եւ Եվրամիության միջև, որոնց միջոցով դեռևս հնարավոր է այդ e-draft-ի որոշակի բարելավումներ։ Եթե դուք ձեր կարծիքը այնտեղ արտահայտեք, դա կարող է դառնալ կոնկրետ փաստաթուղթ, որը ես կարծում եմ ինչ-որ ձևով պիտի հաշվի առնվի, նաև օրենսդիրի կողմից։ Հիմա սոցապը սոցապ, բայց ամեն դեպքում կարելի է գոնե հետաքրքրված պատգամավորներին դրանով հնարավորություն տալ, որպեսզի իրենք կարծիք արտահայտեն անդենից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ողջունելի է ձեր խոսքը, բայց ես էլի փաստ եմ ասում։ E-draft-ի վատ աշխատանքի մասին ես նամակ եմ գրել Արդարադատության նախարարությանը։ Վայկայը կոչելով մի քանի օրինագծերի վերաբերյալ մեր կազմակերպության առաջարկությունները, դիտողությունները, տեսակետները, որոնք կամ տեղ չեն գտել ամփոփաթերթերում, կամ գտնելով տեղ չկա եզրակացությունը։ Բերեմ օրինակ, Առողջապահության նախարարության կողմից ներկայացված է բժշկական հաշտարարի մասին օրենքի հայեցակարգը։ Դրա մասին գրել եմ 5 էջանոց կարծիք։ Դա չի արտահայտվել։ Հա, իմ կարծիքը արտահայտվել է այն սյունյակում, որ ես ներկայացրել եմ, բայց մյուս երկու սյունյակներում չի արտահայտվել։ Դրա մասին դիտողություն եմ արել դրաֆտը բարող Արդարադատության նախարարության համապատասխան աշխատակցին։ Ներողություն եմ խնդրել եւ խոսացել եմ անմիջապես տեղադրել, առ այսօր տեղադրված չի։ Ընդ որում Առողջապահության նախարարությունը բացարձակապես չի ուզում քննարկի այդ առաջարկությունը։ Ես չեմ կարծում, իհարկե լավ գործիք է, բայց թերությունները կան, ասում են եւ պետք է դրան ուշադրել եւ հիմա տեսեք, դուք ասեք, ինչպես կարելի է վիվոն 20 օրում քննարկել 352 էջը։ Ժամկետը դրաֆտի չափանիշներից է, որ օրինագիծը 20 օր պետք է քննարկել։ Բայց պետք է մի քիչ ուղեղով մտածել, 352 էջը 20 օր չեն կարդալու, նրանք որ նա կարծիք տան դրա մասին։ Շնորհակալություն։ Արձագանքել այդ մտքին, վերջերս մենք հանդիպում ենք ունեցել e-gov-ի նախագծողների հետ, որովհետև մի այդպիսի պորտալ էինք ուզում ստեղծել։ Խոսքը գնացել է նաև e-draft-ի մասին։ Մեր տեղեկությունների համաձայն այստեղ վիճակագրություն է ստացվում։
կարող է ասենք տեսնենք, թե քանի հոգի կողմ քվեարկեց, դեմ քվեարկեց եւ ընդհանրապես ուղարկվում է առաջարկությունը կամ, չգիտեմ, մեկնաբանությունը համապատասխան նախարարություն։ Այդ երկխոսությունը երբեք չի ծավալվում, այդ հնարավորությունը չի տալիս իգով կայքը, որովհետեւ դրա համար վերլուծաբաններ են պետք, փորձագետներ են պետք, հաստիկներ եւ այլն։ Առայժմ չկա։ Իհարկե իգովը հիմա նորից էլի վերակառուցման փուլում է, հուսանք որ ապագայում դա այնպես կարվի, որ մարդիկ որ մի կամ ես տեսնեմ մյուսների առաջարկությունները դրված, որպեսզի ծավալվի այդ հանրային քննարկումը, թե չէ այդպես գնում ա կուզեն ներառեն չեն ուզի, չեն ներառի կուզեն կպատասխանեն, չեն ուզի չեն պատասխանի, այնպես որ լավ է որ ինչ-որ մի գործիք ստեղծվել է, բայց բադ է որ այնքան լավ չի ստեղծվել, որպեսզի մենք կարողանանք կիրառել եւ ապահովել լավ օրենքների հետագա ընդունումը։ Շատ լավ, շնորհակալ։ Ես այդ տեղեկատվությունը, որը ունեմ այդ համարի հետ կապված, ասեմ ձեզ այդ որոշման։ Ուրեմն դա մի որոշում է, որը ընդունվել է 16 թվականի սեպտեմբերի 2-ին, կառավարության որոշում, որով կատարվել են փոփոխություններ 10 թվականի մարտի 25-ի 296 որոշման մեջ։ Շնորհակալություն տեղեկատվության համար, շնորհակալություն ձեր դիտարկումների, հարցերի եւ արձագանքների հնչեցրած տեսակետների համար, եթե այլ ասելիք չկա, խոսքը փոխանցեմ Սոնային։ Ես տես չի, որ ավարտական խոսք եմ ասում, պարզապես ուզում եմ անդրադառնալ այն առաջարկությանը, որ մենք այստեղ հայտարարության հանդես գանք, որ դա հակասոցիալական է, հակաիրավական է եւ հակա, չգիտեմ, միջական է, մեր կողմից մի քիչ այդքան էլ ընդունելի չի լինի, որովհետև ինչպես նշեցինք, չգիտեմ, լսեցիք թե չէ, մենք այսօր առավոտյան հանդիպել էինք նախարարության ներկայացուցիչների հետ ու առնվազն տպավորությունը գոնե այնպիսին էր, որ իրենք ընդունում են, որ օրենք նախագիծը լիարժեք չի, իհարկե միգուցե տարբեր ձևերով են ընկալումները եւ իրենք ուրիշ բաների մասին են խոսում, ենք ուրիշ չեմ բացառում, բայց ամեն դեպքում իրենք ընդունում են, որ լիարժեք չի եւ իրենք պատրաստ են փոխել։ Դրա համար այս փուլում անկեղծ ասած ես չէի առնվազն մենք, հա, ում որ իրենք բառացիորեն դրա մասին ասել են, մեր կողմից սխալ կներ, եթե այլ կազմակերպություններ կուզենան այդպիսի հայտարարության հանդես գալ, անշուշտ ազատ են, բայց մենք չենք կարող դրան մասնակցել, որովհետեւ առնվազն մենք այդ պահին հավատացինք, որ իրենք պատրաստ են ընդունել կարծիքներ, քննարկել, աշխատել եւ այլն։ Թե որքան ենք մենք դրան հավատում, ես չեմ ուզում դրան անդրադառնալ, որովհետեւ կյանքը ցույց կտա ու գործի ընթացքում հասկանալի կլինի, թե իրենք իրականում որքանով են բաց։ Դրա համար ինչպես հարմար կգտնեն կազմակերպությունները, բայց մեզնից մի ակնկալեք, հա, բնականաբար մենք էլ ենք շատ մտահոգված ժամկետների առումով եւ դա արդեն ցավոք սրտի սովորական պրակտիկա է դարձել Հայաստանի համար, բոլոր կարևոր օրենքները ընդունում են շատ արագ, հապշտապ, նորմալ քննարկումներ չեն անցնում, հատկապես երբ որ նրանք բազմահազարանոց, հա, խմբերի են անդրադառնում, իրանք չեն անցնում քննարկում ու դրա մասին անշուշտ արժի խոսել, բայց մենք ձեռնպահ կմնանք նման հայտարարություն անելու։ Շատ ներողություն եմ խնդրում, միգուցե շատ ես միջամտեցի, ուրիշ անգամ խոստանում եմ ապշելերը, բայց գիտեք ինչ, կամավոր ինչ է նշանակում էլի, ես ինքս մասնագիտությամբ ճարտարապետ եմ, բայց արդեն 30 տարի շուտով ես ոնց որ կամավոր եմ, Հայաստանում կամավորը մի ուրիշ կարգավիճակ ունի, Հայաստանում կամավոր մարդը, որը ուզում է մասնակցություն ունենա հասարակական կյանքում, նա այն նվիրումը ունի մարդասիրական, որը իրանից վեր է, հասկանում եք, եւ ես մտածում եմ համեմատենք արտասահմանում, թեկուզ Անգլիայում, թեկուզ մի ուրիշ երկրում, կամավորը ով է, նա այն մարդն է, որը ունի հիմնական աշխատանք, վարձատրվում է, բայց նա նաև ունի քաղաքացիական դիրքորոշում եւ իր ազատ ժամանակում գնում է եւ ուզում է հանրօգուտ որևէ բան անի եւ իր խղճի համար եւ հանրության համար։ Իսկ Հայաստանում, երբ որ գոյություն ունի տոտալ համընդհանուր գործազրկություն, եթե չասեմ, եւ շատ մասնագետներ մնացել են պահանջարկված չեն եւ մարդը չի կարող մնալ հասարակությունից հեռու կամ նա պիտի կղզիանա ինքը իր մեջ,
կամ ստիպված պիտի գնա դուրս դեպի մարդիկ եւ որոշ բան անի, այսինքն իր ստացած մասնագիտական մակարդակը կամ ինչ որ ունակություններ նա պետք է նվիրի մարդկանց, բայց դա արվում է անբարձրահատույց եւ նվիրումով։ Հասկանում եք, դրա համար Հայաստանում կամավորությունը ունի ուրիշ մի երանգ, ուրիշ մարդկային հասկացողություն, ավելի բարձր գաղափար է, քան թե ասենք թե այն երկրներում, երբ որ կամավորը ուղղակի իր հաճույքի համար կարող է գնա։ Եվ դրա համար ես նորից այդ հարցը բարձրացնում եմ, իսկ ինչու չհամարվի կամավորությունը, մանավանդ երկարաժամկետ կամավորությունը աշխատանքային ստաժ։ Հասկացաք, սա ես ինչ որ չափով հիմնավորեցի միգուցե, կներեք։ Կան այլ հարցեր, մենք հարցեր կամ կարծիքներ, մենք փորձենք ավարտել, հա, ու նորից եմ հորդորում, որ եթե ունեք առաջարկություններ, մտահոգություններ, չգիտեմ, ջղայնություն եւ այլն, խնդրում եմ կոմունիկացրեք նախարարությանը հնարավորինս շուտ, փորձեք այս շաբաթվա ընթացքում իդրավթե անշուշտ լավ գործիք է, բայց ինքը ամեն դեպքում պասիվ է, ու եթե ունեք առաջարկություններ, կառաջարկենք մեր փորձից ելնելով, հա, արդեն հետո հետամուտ լինել, այսինքն կապվել հետները հանդիպում խնդրել, չգիտեմ, եթե աշխատանքային խումբ են ստեղծելու, ենթադրաբար կարող է այդպիսի քայլ անեն, ներգրավել աշխատանքային խմբի աշխատանքներին, այսինքն ակտիվ ավելի ջատագովությամբ զբաղվել, ոչ թե պարզապես այս պահին միայն այդ գործիքը օգտագործել։ Այսքանը մենք արդեն առաջարկություններ ներկայացրել ենք մեր միջազգային փորձագետների հետ կքննարկենք, եթե ունենանք լրացուցիչ առաջարկություններ, դրանք եւս կներկայացնենք եւ միգուցե պարզապես նաեւ լայնորեն կշրջանառենք մեր առաջարկությունները, կարծես փոքր խմբի մեջ շրջանառվել, ովքեր ցանկանում են, նրանք եւս կարող են միանալ այդ առաջարկություններին ու անպայման մենք գոնե մեր վրա պատասխանատվություն ենք վերցնում հետամուտ լինել, որ գոնե մեկ քննարկում նախարարությունը կազմակերպի, առնվազն մեկ, հա, չգիտեմ, եթե հնարավոր լինի ավելի շատ, եւ լսելի լինի, այսինքն հասարակական կազմակերպությունների ձայնը նախարարության համար։ Այսքանը։ Եթե չկա այլ ասելիք, ես շնորհակալություն եմ հայտնում բոլորի մասնակցության համար, ակտիվ մասնակցության համար, մինչև հաջորդ հանդիպում այս թեմայով։